Միջազգային քննարկումները վերջին ողբերգական իրադարձությունների հետ կապված շարունակվում են, տարբեր վարկածներ են շրջանառվում եւ այդ կապակցությամբ կառավարության նիստում այսօր ահագին քննարկվեց ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգության մանրամասները, քննչական մարմինները հայտնեցին վարկածներ, մինչ այդ էլ Ռուսաստանի Դաշնությունն է իր հստակ եւ դիվանագիտական կոշտության սահմաններում մարձագանքը տալիս Եվրամիության դիտորդների Հայաստան ժամանելուն, այս եւ բազմաթիվ այլ կարևոր թեմաներ քննարկելու ենք մեր հյուրերի հետ տաղավարում։ Ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից կխոսենք առաջնայինի մասին։ Հին վարկածներ ու նոր մանրամասներ, կասկածներ, անվստահություն ու անդադար քննարկումներ, թե ով է իրականում մեղավոր ազատ գյուղում տեղ գտած ողբերգական պատահարի համար։ Եթե 15 զինվորի մահվան հանգեցրած դեպքը դիվերսիա էր, ապա ինչու դրա մասին բացեիբար չեն խոսում իշխանությունները, ինչու թաքցնել թշնամու հանցանքը։ Իսկ եթե դիտավորություն է, մեկ մարդու վրեժխնդրության արդյունք, որը բենզինով է փորձել իբրև թեժացնել վառարանի կրակը, ապա ինչու է ձերբակալվում զորամասի թիկունքի գծով հրամանատարի տեղակալը, այլ ոչ թե այդ կրակը թեժացնող կապիտանը։ Սոցիալական ցանցերում ու ըստ էության ամենուր քննարկվում է այս հարցը, ոմանք ասում են, որ դուռը փակել են ներսից ու որևէ մեկը չի կարողացել այդ պատճառով դուրս գալ, երկրորդները պնդում են, որ մասսայական թունավորում է եղել, ապա հրդե, իսկ երրորդները համոզված ասում են, թե ստում է եւ իշխանությունը, եւ սպաները, եւ փրկված զինվորը։ Անկեղծ լինենք, այս իրավիճակում ավելի շատ հարցեր են առաջանում, քան պատասխաններ տրվում։ Այս գործով զբաղված են ռազմական ոստիկանությունում, ռազմական դատախազությունում, քննչականում, քաղաքացիական դատախազությունում։ Այս գործով առանձին զբաղվում է 4-րդ իշխանությունը, լրատվական դաշտն ու քանի դեռ չկան հստակ փաստեր ու չեն հնչել մի շարք առանցքային հարցերի պատասխաններ, դժվար թե վստահությունը գործի վարույթի նկատմամբ ամրանա։ Բացի դա, սա սովորական իրավիճակ չէ։ Զոհվել են պետականության ու պետության պաշտպանները, առաջնային նշանակություն ունեցող քաղաքացիները, զինվորականները։ Բանակին վերաբերող հարցերում մեր հասարակությունը մշտապես անչափ էմոցիոնալ է եղել ու որևէ նման միջադեպի քննություն լուռ ու զուսպ, գուցե սթափ ընթացք չի երաշխավորել։ Այս պատճառով էլ ամենայն հավանականությամբ մեկ շաբաթ անց կառավարության նիստի ժամանակ կառավարության անդամները ստիպված եղան վերահաստատել իրենց կողմից դեռ շաբաթ առաջ հնչեցված նախնական վարկածը, լսենք։ Որոշ մարդկանց մեկնաբանությունը կարդում ես, այս տպավորությունը, որ այդ հրդեհը ոչ թե իմ նկարագրած կամ մեր նկարագրած բենզինի 5 լիտրանոց տարայի օգտագործմամբ է բանարվել, պատճառով է բռնկվել, այլ ինչ-որ ընդհուպ, չգիտեմ ինչ է տեղի ունեցել, այլ բան են, ինչ-որ այլ բան է տեղի ունեցել։ Ակնհայտ է, որ այս դեպքի ռեզոնանսը արձագանքն այնքան ուժգին է, որ կառավարությունում արդեն սկսել են անհանգստանալ ու որոշում կա հենց հանրային վարույթ իրականացնել ապահովելու համար թափանցիկությունը, բայց կառավարության նիստի ընթացքում չեն հնչում հիմնական հարցերի պատասխանները։ Ինչու է դուռը փակ եղել, ինչպես են զինվորները հայտնվել անկողինների վրա, ինչպես են քնած մնացել ու որևէ փորձ չձեռնարկել փրկվելու համար։ Դատախազ Աննա Վարդապետյանը գործով որոշ մանրամասներ ներկայացրեց, հայտարարելով, որ նախնական վարկածի փոփոխություն չի եղել, սակայն այլ վարկածներ ևս ուսումնասիրվում են, լսենք։ Թույլ տվեք զեկուցել այս կապակցությամբ, որ ձեր կողմից հրապարակված վարկածը այս պահին կենսունակ վարկածն է, ըստ էության մյուս բոլոր վարկածները ստուգվում եւ բացառման կանոնով իհարկե քննությունն իրականացվում է, բայց հիմնական վարկածը, որի շուրջ այս պահին նաեւ քննությունն իրականացվում է եւ կարծես թե այս պահի դրությամբ մենք ունենք ապացույցների այն բազան անհրաժեշտ, որով նաեւ մեղադրանք ենք առաջադրում, կառավարության նիստի ընթացքում հրապարակված այդ հիմնական վարկածն է, բայց կրկնում եմ, քանի որ հասարակությունը անընդհատ այդ հարցը բարձրացնում է բոլոր վարկածների ուղղությամբ, քննությունն իրականացվում է, որպեսզի հետո հանկարծ չհնչեն կասկածներ, որ մենք որևէ վարկած չստուգեցինք, որը հանրությունը քննարկում։ Ու քանի որ մեղադրանքներ էին հնչում նաև կառավարության ղեկավարի հասեին, թե վերջինս առաջին իսկ օրը վարկած հնչեցրեց ըստ էության կարծես ուղղորդելով գործի նախաքննությունը, ապա արդեն այս շաբաթ այս մեղադրանքները հերքելու համար քննությամբ զբաղվող մարմինները ամեն կերպ փորձում էին համոզել, որ քննության ուղղորդում չկա ու ամեն բան ընթանում է ըստ ընթացակարգի։ Վարկածը նույնն է։ Մեծարգո վարչապետ ըստ էության Տիկին գլխավոր դատախազը ամբողջությամբ ներկայացրեց իրավիճակը, ես ավելի պարզ ուզում եմ երկու բառով հավելել, որ
բոլոր արձակնված վկաները, ովքեր մինչ այս բանը արձակնվել են, ուղիղ վկայում են այն մասին, որ ի սկզբանե առաջ քաշված վարկածը բենզինով վառարանը վառելու վարկածը հիմնավորվում է, ասեմ ավելին 2 օր առաջ օրապահը, որ անմիջականորեն ականատես է եղել դեպքին եւս ցուցմունք է տվել եւ հիմնավորել է այդ վարկածը։ Այսինքն ամեն ինչ շատ պարզ է եւ այլ բաներ փնտրելու ակնկալիքները կարծում եմ այդքան էլ ազնիվ չեն։ Այլ բաներ փնտրելու ակնկալիքները ազնիվ չեն, ասում է քննչական կոմիտեի ղեկավար Արմենիան, սակայն ծնողներն այլ կարծիք ունեն։ Իմ գործընկերներ լրագրողները արդեն այցելել են զոհված զինվորների ծնողներին, որոնք պնդում են, թե չեն հավատում պաշտոնական վարկածին, քանի որ մեկ բարձրաձայնվում է կրակաթեժացնող կապիտանի ու զինվորների միջև եղած կոնֆլիկտի մասին, իբրև տղերքը խնդիրներ են ունեցել հրամանատարի հետ ու հավանական է, որ վերջինս ուղղակի վրեժ խնդիր եղած լինի։ Մյուս ծնողները պնդում են, որ տղերքի անկողիններում մնալն ու որևէ գործողության չդիմելն առնվազն տարօրինակ է, իսկ հրդեհից փրկված զինվորն առհասարակ պնդում է, որ անկողիններին քնած զինվորներ չեն եղել հրդեհի պահին։ Ինքը չի հիշում, քանի որ բոլորը փորձում էին հստակ չի հիշում ինչ է տեղի ունեցել, քանի որ բոլորը փորձում էին տարածքից որևէ կերպ դուրս գալ ու փրկվել։ Լսենք։ Որ արտնացա, տենց ես հիշում եմ խառը իրավիճակեր են, որ հիշում եմ մարդիկ կային, որ փորձում էր մեկը այդ դուռը ջարդել, որ ես փորձեցի չկարողացա սա ջարդեմ։ Հիշում եմ, որ տենց վազվզող մարդիկ կային։ Հրդեհը արդեն հասել էր ննջարան։ Հա, արդեն դռնից մի մետր այս կողմ էր ուժը հասել։ Ու շատ բարձր էր կրակը, վառամանն էր։ Իսկ դու որ արթնացար, ընկերներդ քնած էին, թե իրանք էլ էին։ Ես ճիշտն ասած չեմ նկատել այդ բան մարդ, որ բարգած լիներ։ Ես չեմ հիշում մարդ այդ բանը, որ տեսել եմ, որ բարգած ա եղել, ասենք։ Ոստատ չեմ հիշում։ Ես մարդ չեմ տեսել բարգած։ Հիշում եմ խառը իրավիճակ էր, մարդիկ կային վազվզող, դաժե ինձ բրդող մարդիկ կային, որ ամենքը իրենց ճամփեն են էլի մանգալի ոնց դուրս գան։ Նույնիսկ փրկված զինվորի խոսքերին շատերը չեն հավատում, ասելով, թե չի կարող նման դեպքից հետո այդքան մարտական ընկերներ կորցրած զինվորն այսքան հանգիստ խոսել դեպքի մասին։ Սակայն դժվար թե նման բան ասողները առհասարակ պատկերացնում են, թե ինչ հոգեվիճակում է գտնվում այս զինվորը, որի կողքով ըստ էության մահը անցել է ու չի տարել։ Մեզանում ապրումակցման պակասն է, գուցե որ այսպիսի կասկածներ է առաջացնում։ Ինչևէ, հիմա չեմ ինչեսնի բոլոր մյուս վարկածները, որոնք շրջանառվում են տարբեր սոցիալական հարթակներում, սակայն առանցքային է մնում ամենակարևոր հարցը։ Ինչու հասարակությունը չի վստահում պաշտոնական վարկածին, չէ՞ որ քննչական մարմիններն ունեն ավելի շատ տեղեկատվություն դեպքի մասին, քան լայն հասարակությունը, իսկ քննությունն էլ չի կարող 100%-ով բաց անցկացվել։ Վստահության նման անկումը հանգեցնում է հենց այդ նույն տարաբնույթ, երբեմն խիստ քաղաքական, իսկ որոշ դեպքերում անգամ ֆանտաստիկ թվացող վարկածների առաջացմանը։ Բոլոր կողմերը փորձում են պաշտպանել իրենց ու հերքել դիմացինի մեղադրանքը։ Օրինակ, հրդեհի գիշերվանից հետո դասակի հրամանատարը հարցազրույց էր տալիս լրագրողներին այնպես, կարծես ոչինչ էլ տեղի չի ունեցել, սլաքներն ուղղելով վերև, իսկ ծնողները ընդհակառակը պնդում էին, որ հենց սպաների մեջ է պետք փնտրել խնդիրը։ Այս տեղեկատվական թողուբոհի մեջ կորչում է հիմնականը՝ զինծառայողների հոգեկան առողջության հարցը, լինի սպա, թե զինվոր։ Ըստ որոշ տեղեկությունների, կապիտանը, որը թեժացրել էր կրակը բենզինով, 44-օրյա պատերազմի մասնակից էր, որը պատերազմից հետո չի անցել վերականգնողական շրջան, ինչպես մնացած բոլոր զինծառայողները։ Այդ կապիտանը կրվել է ամենաթեժ հատվածներում՝ հադրութ, ջրական։ Այդ մարտական գործողություններից հետո ինքը շարունակել է ծառայությունը առանց դադարի, իսկ վերջերս էլ ըստ էության արդեն մասնակցել է սեպտեմբերյան մարտերին։ Պարզ ասած, ինչպես զոհված զինվորները, այնպես էլ սպաները անդադար գտնվել են կյանքի ու մահվան եզրագծին ու դժվար թե այդքանից հետո վստահ կարողանանք պնդել, որ հոգեկան առողջության մասով ամեն բան նորմալ ու կայուն է եղել։ Եթե ինչ-որ բանում էլ կարիք կա մեղադրել իշխանություններին, բանակի հրամկազմին, ապա նախ եւ առաջ ոչ բավարար ու պատշաճ միջավայրի ապահովման համար, առավել եւս զինծառայողների հոգեկան առողջության հետ կապված։ Ինչ ենք մենք թաքցնում հանրությունից, որտեղ երբեմն տպավորություն է, որ ինչ-որ լրատվականների հետևում ես, որ այստեղ նախաքննությունը եւ կառավարությունը զբաղված է այդ դեպքի շուրջ ըստ էության ամեն ինչ թաքցնելով։ Ինչ ենք թաքցնում։ Այն ինչ որ մենք հրապարակային ասել ենք,
Ինչն է, որ չնայած ինչ որ ասել ենք, որ սրանք նախնական վարկածներ են, ինչ ենք մենք թաքցնում հանրությունից եւ ինչ կարող ենք թաքցնել եւ ինչու պիտի թաքցնենք։ Ինչևէ արդեն իսկ հայտարարված է, որ կա մեկ ձերբակալված, Զորամասում բռնկված ՀԴ-ի գործով Զորամասի թիկունքի պետ, հրամանատարի թիկունքի եւ կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալ Գոռ Աղեկյանը ձերբակալվել է, բացի դա քննչական կոմիտեն միջնորդություն է ներկայացրել դատարան նաև երկրորդ բանակային կորպուսի թիկունքի եւ կոմունալ ծառայության բրիգադի հրամանատարի տեղակալի նկատմամբ որպես խափանման միջոց կալանք ընտրելու վերաբերյալ, որի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում։ Բայց վերադառնանք նաև ոչ պակաս կարևոր մեկ այլ Աչերի Միջանցքի արգելափակման թեմային, այս ամբողջ աղմուկը կարծես լրացրել է Արցախայությանը սպառնացող վտանգն ու ամբողջ ուշադրությունը այս պահին շեղված է այս միջադեպի ուղղությամբ, մինչդեռ Արցախում 120,000 մեր հայրենակիցներ հիմա գտնվում են տոտալ շրջափակման մեջ, ինչ անելիքներ կան արևմտյան գործընկերների հետ այս խնդիրները կարգավորելու համար, թեման քննարկելու եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանի հետ տաղավարում, մնացեք մեր եթերում։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք? Այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր MyTeam հավելվածը, շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Team Telecom Armenia, շեյքիր եւ շահիր։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Այսպես տաղավարում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանը, շնորհակալ եմ անչափ որ ժամանակ գտաք, եկաք, պարոն Խարազյան։ Գիտեք, Հայաստանում հանրային քննարկման շրջանակը հիմա մեծամասամբ վերաբերում է Ազատ գյուղի հրդեհին, որը խլեց 15 զինծառայողի կյանք, բայց սրան չանդրադառնանք նախ եւ առաջ արդեն մեր 120,000 հայրենակիցներին, որոնք արգելափակված են Ադրբեջանի կողմից Արցախում եւ Արցախը կարծես վերածվել է անկլավի, այսպիսի յուրօրինակ եւ որևէ տեսակ օգնություն հնարավոր չէ հասցնել։ Առաջին հարցս, որ կարծում եմ լսանին նախ եւ առաջ կհետաքրքրի, հակիրճ հասկանանք, թե ինչ համագործակցություն կարող է Հայաստանը ծավալել կոնկրետ ամերիկյան ուղղությամբ Լաչինի Միջանցքի հարցը լուծելու համար, որովհետեւ Անտոնի Բլինքենի զանգից հետո Ալիևին տպավորություն ստեղծվել, որ ժամեր են մնացել, որ Միջանցքը բացվի, ինչը տեղի չունեցավ։ Ինչի հետ է սա պայմանավորված, արդյոք բավարար ջանքեր չեն գործադրվում, թե Ադրբեջանը ունի որոշակի վստահություն, որ անպատիժ է մնալ։ Նախ Միացյալ Նահանգների հետ Հայաստանի հաղորդակցությունը, որքան ես տեղյակ եմ, արդյունավետ է ընթացել այս առումով, ելնելով Բլինքենի Ալիևի հետ ունեցած հեռախոսային զրույցից եւ դրա մասին հրապարակված տեղեկատվությունից, Եվրամիությունը եւս օգտակար դեր է այստեղ կատարում իր բոլոր կառույցներով, ԵԱՀԿ-ն կարող է այստեղ օգտակար դեր կատարել եւս, բնականաբար բոլորն էլ հասկանում են, որ ռուս-ադրբեջանական համագործակցության խնդիր կա այստեղ եւ թերևս Ալիևի այսպես ոչ փոխզիջումային կեցվածքն այս հարցում պայմանավորված է Ռուսաստանի հետ իր ընթացիկ երկխոսությամբ եւ համակարգմամբ այն հարցում, թե ինչ կարող անել Հայաստանը միջազգային ճնշում բերելու Ադրբեջանի վրա եւ ինչ կարող անել Ադրբեջանը այդ ճնշմանը հակազդելու համար։ Ռուսաստանն այստեղ կարևոր դեր է կատարում Ադրբեջանի համար եւ տարածաշրջանում ուժային հարաբերակցության այս պայմաններում մի թերևս գործոն կա, որ դեռևս իրեն հստակորեն չի արտահայտել, այդ գործոնը Հայաստանի ռազմական կեցվածքն է եւ պատրաստվածությունը
անհրաժեշտ պարագայում իր դիվանիտական դիրքորոշումների արհամարման ճանապարհով իր բարձրացված խնդիրների նկատմամբ արհամարական վերաբերմունքի պայմաններում եթե Հայաստանը կարողանա նաև քայլեր կատարել, որոնք ապահովված կլինեն ռազմական կեցվածքով ու համապատասխան պրոյեկցիայով, ապա թերևս Ադրբեջանը ավելի այսպես մեծ ցանկությամբ կգնա զիջումների այս հարցում եւ կբացի Լաչինի միջանցքը։ Ի վերջո ենթադրում եմ այս միջանցքը պետք է բացվի, սակայն դա կարող ավելի արագ եւ ավելի դյուրին կերպով իրականացվել, եթե Հայաստանը բացի միջազգային ճնշումից եւ բացի իր քաղաքական հստակ կեցվածքից ունենա նաեւ ռազմական կարողություն, որով կապահովի իր դիվանիտական ու քաղաքական պահանջների հետամուտ լինելը։ Արդյոք ռազմական կարողությունների ձեռքբերումը երկարաժամկետ գործընթաց չէ ու եթե տրամաբանությամբ գնանք, լավագույն դեպքում կես տարվա ընթացքում վերականգնեց ռազմական հնարավորությունները կամ կարողությունները եւս կես տարի պիտի Լաչինի միջանցքը ադրբեջանցիները փակ պահեն, թե Ես հարցն այսպես կդնեի, որքան այնքան ժամանակ, որքան Հայաստանը չի կարողացել այսպես արտաքին դիտորդների համար հստակ կերպով ցույց տալ իր ռազմական կեցվածքի վերականգնման առումով առաջընթաց, մոտավորապես այդքան ժամանակ Ադրբեջանը շարունակելու է նման պրովոկացիաների գնալ, քանի որ իրենց զսպողը կարող է առաջին հերթին լինել անկախ միջազգային բոլոր ճնշումներից Հայաստանի կարողությունը հետամուտ լինել իր պահանջներին, որոնք քաղաքական կամ դիվանագիտական ճանապարհներով լուծում չեն ստանում։ Ղարազյան, նախորդիվ այսօր մեր ունեցած զրույցի ընթացքում դեռևս պարզ չէ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը։ Մեր զրույցից հետո հաղորդագրություն ստացվեց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունից, չգիտեմ ծանոթացել եք թե չէ, դրույթ առ դրույթ ռուսական կողմը նշել էր, թե ինչ խնդիրներ կարող են առաջանալ Հայաստանի համար, եթե Հայաստանը խորացնի իր փոխգործակցությունը Եվրամիության հետ։ Դրանցից մեկը հետևյալն է. Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմը կարձագանքի Հայաստանում Եվրամիության դիտորդների պահվածքին հաշվի առնելով գետնի վրա իրավիճակի զարգացումը։ Այլ դրույթներ եւս կան, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը արձանագրում է, որ Երևանում տրամաբանական ավարտին չհասցնելով ՀԱՊ կառաքելության ուղղությամբ աշխատանքը նախընտրեցին ընտրություն կատարել հօգուտ Եվրամիության։ Ավելի սուր դիտարկումներ էլ կան, օրինակ Հայաստանի սահմանամերձ շրջաններում Եվրամիության ներկայացուցիչների հայտնվելը կարող է միայն աշխարհաքաղաքական դիմակայությամբ բերել տարածաշրջանում։ Սա ինչ է, ռուսական կողմից սպառնալիքի ինչ որ դոզա դիվանագիտական սպառնալիքի զգուշացումներ, թե անզորության կոչ։ Տեսեք, ռուսները Ուկրաինային արևմուտքից տանկերի մատակարարման կոնտեքստում միջուկային սպառնալիքի սպեկտրն են բարձրացրել, այնպես որ ռուսների կողմից նման արձագանք, նման զարգացումներին իհարկե առաջին անգամ չէ որ լինում է, պարզապես տվյալ դեպքում Հայաստանի համար այս կարևորագույն խնդրում է լինում։ Կարծում եմ հայկական կողմն ունի բավական փորձառություն ռուսների հետ աշխատելու մասով, գիտե բլեֆը անջատել իրական կարողություններից, գիտե նաև հասկանալ, գիտե նաև ռուսական կեցվածքն էս հարցում, ռուսական հոգեբանությունը։ Այս գիտելիքները պետք է Հայաստանին օգնեն, որպեսզի Հայաստանը կարողանա շարունակել անել իր անելիքը եւ թե Ռուսաստանի հետ ունեն խնդիրներ, ապա Ռուսաստանին հրավիրի նստել եւ քաղաքակիրթ կերպով այս խնդիրները լուծել, ինչպես վայել է բազմաթիվ ռազմական, քաղաքական ու տնտեսական փոխադարձ հանձնառությունների տակ մտած երկու պետությունների։ Այլապես Ռուսաստանի կեցվածքը չի համապատասխանի այն ոգուն, որով ժամանակին կնքվել են այդ բոլոր համաձայնությունները։ Ռուսաստանը կարող է իր անելիքն անել եւ ասելիքն ասել, Հայաստանը պետք է շարունակի անել իր անելիքը։ Այստեղ իհարկե ՀԱՊԿ ուժերը որևէ դեր կամ ՀԱՊԿ ներկայությունը որևէ դրական դեր չի կատարել, երբ որ ՀԱՊԿ-ն ուներ այդ հնարավորությունը, post factum խոսել ՀԱՊԿ-ի արդյունավետության մասին, կարծում եմ արդար չէ Հայաստանի նկատմամբ, եւ Հայաստանը սա մասին հանգիստ կարող է ռուսների հետ խոսել։ Բայց չպետք է Հայաստանը թույլ տա, որ Ռուսաստանը որոշի, թե Հայաստանն իր տարածքում Եվրամիության ինչ կարգի դիտորդական առաքելություններ է տեղական կամ որևէ այլ կարգի ներկայություն։ Ղարազյան, հիմա գանք ավելի գլոբալին։ Հիմա շատ հաճախ են Հայաստանը անվանում անգամ հայ փորձագետները failed state, տապալված պետություն, եւ սա ցավալի է, որ անգամ Հայաստանում են նման գնահատական հնչեցնում։
Սակայն մենք վերջին 30 տարիների ընթացքում հատվածական բաներ ենք փոխարել արևմուտքից կրթության ոլորտում, գուցե որոշակիորեն առողջապահության ոլորտում, բայց երբեք ուշադրություն չենք դարձրել կառավարման ոլորտի արդյունավետության փոխարինմանը հայկական կառավարման համակարգ։ Մենք ինչպես բանակի պարագայում ցավալիորեն ռուսական սովետական բանակի մոդելը օգտագործելով պարտվեցինք պատերազմում, փաստորեն ստացվում է պետական համակարգի նույն մոդելը կիրառելով էլ տապալվեցինք պատերազմի ժամանակ։ Արդյոք մենք ունենք հնարավորություններ արդյունավետ փոխարել արևմտյան լավագույն մոդելները պետական կառավարման եւ Հայաստանում պետական կառավարումը դարձնել ավելի արդյունավետ։ Անպայման ունենք, սա միայն հնարավորության խնդիր չի, սա պատասխանատվության խնդիր է եւ սրան այլընտրանք կարծում չկա։ Ես ինքս չեմ պատկանում այն մեկնաբանների թվին, որոնք Հայաստանը համարում են ձախողված պետություն։ Եթե նույնիսկ մենք տեսնում ենք խնդիրներ, որոնք չենք ցանկանա տեսնել Հայաստանի պետական կառավարման ոլորտում, արդյունավետության հետ կապված հետևողականության, կառուցվածքային տրամաբանության եւ համակարգային առումով կոհեզիվության հարցերում միևնույն է կոչել Հայաստանին ձախողված պետություն նշանակում է ընդունել, որ մենք ինքներս չենք կարող այս խնդրում որևէ փոփոխություն առաջ բերել։ Մինչդեռ սա մեր անելիքն է։ Մենք ունենք բավական չափով թե մասնագետներ, թե դիտորդներ եւ թե այլ համայնքների ներկայացուցիչներ, որոնք հասկանում են, թե ինչպես օգնել հայկական պետությանը բարելավել եւ ճիշտ հիմքերի վրա դնել կառուցվածքային առումով, հետևողական առումով, մեթոդաբանական առումով ճիշտ փորձված հիմքերի վրա դնել Հայաստանի պետական կառավարման համակարգը։ Եվ այստեղ չի կարող լինել որևէ աշխարհաքաղաքական, այսպես կոչված պատճառաբանություն, թե ինչու Հայաստանը չի կարող սա անել։ Պարզապես պետք է հստակ գիտակցություն նրա թե ինչպես է ռազմավարություն, ինչ ռազմավարությամբ պետք է առաջ գնալ։ Ռազմավարությունը իհարկե իր մեջ ներառում է սրա մասին բազմիցս արդեն մնացել խոսելու ռեսուրսների գնահատում, նպատակների սահմանում, ռեսուրսների ու նպատակների համադրում, երբեմն դրանք անհամաչափ են, երբեմն ոչ։ Անհամաչափության պարագայում ընդհանրապես ընդունված է, որ գնում են ռեսուրսները բազմապատկելու եւ նպատակները վերակալիբրացնելու ճանապարհով, եւ այս գործընթացն անընդհատ շարունակվող գործընթաց է։ Ապա նաեւ անհրաժեշտ է ունենալ Հայաստանում հետևողականության եւ ընթացակարգերի հետ հարգանքով աշխատելու էթիկա, մշակույթ, որը պետության շարունակականության, պետության համակարգային կանխատեսելիության եւ հանրության կողմից պետության նկատմամբ վստահության զարգացման առաջին ամենակարևոր պայմանն է։ Նաև հաշվի առնելով Հայաստանի առջև կանգնած խնդիրները, կարծում եմ, որ անհրաժեշտ է, որպեսզի պետություն եւ հանրությունը միմյանց հետ ունենան կոմպակտ նրա մասին, որ պետք է աշխատել մեկտեղ, այլ ոչ թե իրար դեմ, պաշտպանելով եւ պահպանելով հանդերձ հայկական հանրության ամենամեծ նվաճումը կարծեմ բազմակարծությունը, քաղաքական բազմակարծությունը։ Միատեղ աշխատել, մեկտեղ աշխատել չի նշանակում ճնշել բազմակարծություն, հակառակը նշանակում է թույլ տալ, որ բազմակարծությունը օգնի ներքին պետական եւ հանրային կյանքի մաքրմանը, կատարելագործմանը, շարունակական կատարելագործմանը։ Թերևս այստեղ է, որ մենք շահեկանորեն կարծեմ տարբերվում ենք այս տարածաշրջանում եւ դրանից անդին գտնվող այն երկրներից, այն հասարակություններից, որոնց աշխարհաքաղաքական ստվերը երբեմն խանգարում է մեզ տեղակայել մերը։ Բայց մենք չունենք այլընտրանք եւ վերադառնալով հիմնական հարցին, արդյոք մենք կարող ենք դա անել, իհարկե կարող ենք եւ չկա այստեղ որևէ պատճառ, ինչու մենք չպետք է ինքներս մեր տունը կարգի բերենք, որովհետեւ կարգի բերված տունը համակարգային առումով պատճառաբանված քաղաքականությունը, որը տեղավորվում է ողջամիտ ռազմավարության մեջ եւ որն ապահովված է համապատասխան ռեսուրսներով եւ դրանց բազմապատման դինամիկայի գիտակցումով, կարծեմ ամենակարևոր հիմքն է, որի վրա կարելի է կառուցել հաջողակ պետություն։ Պարոն, շատ լավ նշեցիք, որ տարածաշրջանից անդին կան երկրներ, որոնք գուցե այս կամ այն տեսակ վերաբերմունք ցուցաբերեն, ինչպես Եվրամիության դիտորդների գալու հետ կապված ցուցաբերումը Ռուսաստանի Դաշնությունը, սրա համար որոշակի անկախություն է պետք։ Անկախության համար պիտի ձևավորես միջավայր,
որում դու քեզ վստահ կզգաս, որ այդ համակարգերը կարող ես փոխառել, ներդնել, դա կլինի տեղեկատվական անվտանգություն, կիբեր անվտանգություն, էական նշանակություն չունի, անվտանգային կոմպոնենտներ, որոնք քեզ կպաշտպանեն հավանական արտաքին հարվածներից։ Ինչպիսի համակարգեր Հայաստանը այս պահին պիտի ձևավորի, որպեսզի այդ կախվածությունը գուցե վախերը արտաքին խաղացողների, որոնք մշտապես ճնշման տակ են մեզ պահել, չունենա, այսինքն ձեռք բերի ժամանակի ընթացքում այդ համարձակությունը գործել ինքնուրույն եւ ինքնիշխան։ Առաջին հերթին կիբեր անվտանգության հետ կապված կարողություններ Հայաստանի հաղորդակցության համակարգը պետք է կարողանա առողջանալ։ Դա մի քանի պատճառաբանություն ունի, մի քանի գործոն կա այստեղ, որ անհրաժեշտ է հաշվի առնել, մեկ որ կիբեր անվտանգությունը թույլ է տալիս ապահովել պետական կառավարման եւ պետական եւ ազգային քրիտիկական ենթակառուցվածքների անխափան աշխատանքը, որովհետեւ եթե ասենք Հայաստանն ունենա տեկտոնիկ փոփոխություններ իր քաղաքականության մեջ, ապա ամենամեծ խոցելիության առումով ամենահարմար թիրախը կենսապահովման համակարգերն են։ Կիբերանվտանգությունը թույլ է տալիս ապահովել այդ համակարգերի անխափան գործունեությունը։ Եթե կարիք կա, ապա Հայաստանը պետք է նաև մտածի ռեզերվային նման համակարգերի կառուցման մասին, որովհետև եթե առես աշխատող համակարգը առաջին ատյանի համակարգը այսպես կշած շարքից դուրս է գալիս, ապա ռեզերվային համակարգները պետք է սկսեն աշխատել։ Եվ վստահ եմ, որ դատելով այլ երկրների փորձից եւ պատմությունից քաղաքական ընտրության առաջ կանգնած հանրությունները շատ հաճախ դառնում են թիրախ եւ առաջինը նրանց համար առավել խոցելի ոլորտները կիբեր անվտանգության հետ կապված ոլորտներն են։ Ջրամատակարարում, կենսական ապահովման այլ օբյեկտներ, էլեկտրաէներգետիկ համակարգ, վառելիքաէներգետիկ համակարգ, թիկունքային եւ սննդի անվտանգություն, սրանք խնդիրներ, որոնք թե կիբեր անվտանգության եւ թե ընդհանրապես կենսապահովման համակարգերի անվտանգության առումով կարևորագույն դեր ունեն։ Մյուսը հաղորդակցությունների անվտանգությունն է, որ ապահովում է Հայաստանի արտաքին հաղորդակցությունների գաղտնիությունը, պրիվատությունը եւ անթափանցելիությունը անցանկալի զանազան գործող անձանց կողմից։ Երրորդը հայկական տեղեկատվական դաշտում եւ հանրային տիրույթներում արտաքին մանիպուլյացիաների խնդիրն է եւ զանազան դավադրապաշտական տեսությունների տարածումը եւ տարբեր այսպես հիպոթեզների տարածումը, որոնց նպատակն է հանրության շրջանում առաջացնել շփոթմունք եւ վստահության պակաս թե կառավարության նկատմամբ, թե երկրում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ։ Կիբերանվտանգությունը նաեւ այս խնդիրը կարող է լուծել, որովհետեւ կարող է շատ արագ եւ արդյունավետ կերպով թույլ տալ մատնանշել, թե որտեղ ենք մենք գործ ունենում օտարերկրյա անցանկալի միջամտության հետ, հայկական հանրային դաշտում եւ որտեղ մենք գործ ունենք պարզապես զուտ բնական տարակարծության եւ հանրության մեջ ընդհանուր առմամբ ներկա այնպիսի ելույթների հետ, որոնցից է նաեւ դավադրապաշտական տեսությունների տարածումը, կա բոնաֆիդե տարածում, կա դրսից ներմուծող տարածում, սրանք տարբեր բաներ են եւ կիբերանվտանգությունը այս խնդիրներին պատասխան տալիս է։ Հետո Հայաստանը պետք է կարողանա նաեւ խորհրդատվական ջանքեր գործադրել եւ դիմել իր այն գործընկերներին, որոնց հետ կցանկանար ստեղծել ռեսուրսներ, որոնք կօգնեին Հայաստանին ուղղել, կարգավորել եւ կատարելագործել պետական կառավարման համակարգը, թե արդյունավետության առումով եւ թե համակարգային բավարարության։ Սրանք կարծեմ կրիտիկական խնդիրներ են եւ առանց որոնց դժվար կլինի Հայաստանին իրականացնել որևէ կարգի վերադիրքավորում, այստեղ որի պահանջը կարծեք այսօր հասունացել է։ Վերադիրքավորում ասելով ես հասկանում հայկական արտաքին ազգային անվտանգության եւ պաշտպանական եւ տնտեսական քաղաքականության մեջ կեցվածքի ուղումը եւ ավելի պատճառաբանված նպատակների ռեսուրսների հետ ավելի համահունչ եւ մրցունակության պայմաններին առավել բարենպաստ մրցունակության համար ավելի բարենպաստ
քաղաքականության ստեղծման մասին կա խնդիր, եւ սա կօգնեն Հայաստանին այս խնդիրը լուծել։ Պարոն Խորազյան, դուք նկարագրում եք արդյունավետ գործող պետության մոդել, բայց պետությունը արդյունավետ է գործում, եթե ունի ռազմավարություն։ Ասել է, թե ինքն իրեն պատասխանել է, ինքը ինչ նպատակի է ձգտում։ Վերջին արդյունքը պատկերացնում է, հաշվարկ կարել է եւ քայլ առ քայլ գնում է դրան։ Օրինակ Ադրբեջանը 2005-2006 թվականից անհամեմատ ավելի ակտիվ գնաց իր հիմնական նպատակին Լեռնային Ղարաբաղի վերադարձին։ Դրեց X քանակությամբ նպատակներ, կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ եւ դրանք հաղթահարելով եկավ հասավ 2020 թվականի նոյեմբերի 9-ի արդյունքին։ Ինչն է մեզ խանգարում նման ռազմավարություն մշակել։ Ա. Աշխարհաքաղաքական բանկային իրավիճակը, պատերազմը Ուկրաինայում, չգիտեմ, Թուրքիայի տնտեսության անկումը, որն է պատճառը, որ Հայաստանը ունակ չէ այդ ռազմավարությունը մշակել եւ ինչ է պետք անել, որ այդ ռազմավարությունը ձևավորվի։ Կարծում եմ Հայաստանը ունակ է սա անել, Ուկրաինայի պատերազմը հակառակը պետք է Հայաստանին շատ ավելի մեծ իմպուլս տա, որի պայմանական օրինակներ են։ Մերոնք հասկանան, թե ինչքան կարևոր է ունենալ այս համակարգի։ Ուկրաինան օրինակ վերցնենք արտահանման վերահսկման ոլորտը, որը ինչ է, ասենք խոսքը վերաբերում է ռազմական եւ երկակի նշանակության ապրանքների, տեխնոլոգիաների ծառայությունների նկատմամբ արևմտյան, ամերիկյան, օրինակ Հայաստանի հասանելիության խնդիրը, որքան դյուրին կլինի Հայաստանի համար ունենալ հասանելիություն այդ տեխնոլոգիաներին, կամ Հայաստանի քաղաքացիների համար ունենալ զբաղվածություն այդ տեխնոլոգիաների արտադրության կամ դրանց ծավալման ու տեղակայման ոլորտում։ Հայաստանը, որպեսզի կարողանա իրեն ճիշտ տեղակայել այս ոլորտում եւ ունենալ մուտք դեպի արևմտյան լավագույն տեխնոլոգիաներ, որոնք վերահսկվում են արտոնագրերի համակարգով, բազմաշերտ արտոնագրային կարգով, պետք է կարողանա ներդաշնակել իրավակարգավորիչ համակարգը ամերիկյան համապատասխան համակարգի հետ, որի շնորհիվ ելնելով հայ-ամերիկյան, ասենք, հարաբերությունների խորքից, ուղեցրից եւ շրջանակից, փոխադարձ վստահության բնույթից, քաղաքական հարաբերությունների հասունությունից Հայաստանի համար ասենք կստեղծվեն ավելի բարենպաստ պայմաններ ամերիկյան լիցենզավորվող, արտոնագրվող ռազմական նշանակության կամ երկակի նշանակության ապրանքները ավելի մեծ դյուրությամբ Հայաստան բերելու կամ հայ մասնագետներին ավելի մեծ դյուրությամբ հնարավորություն տալու այնտեղ աշխատելու նպատակով։ Ուկրաինան օրինակ, որը այսօր Միացյալ Նահանգներից, ինչպես տեսնում ենք, ստանում է բավականին արդիական զենք ու զինամթերք, այս գործընթացն ավարտել է իր իրավակարգավորիչ շրջանակը ներդաշնակել է Միացյալ Նահանգների հետ եւ գործընթացն ավարտել 2020 թվականի դեկտեմբերի 28-ին։ Պատերազմը սկսելուց բավականին ավելի վաղ։ Այս process-ը, եթե նորմալ ընթանա, 3-4 տարվա գործընթաց է։ Ուկրաինայի համար թերևս ավելի երկար է սա ընթացել, մոտ 7 տարի։ Վրաստանն էլ ներգրաված է այս գործընթացում, թեև իրենց մոտ նման առաջընթաց, ինչպես Ուկրաինայի մոտ է, չենք տեսել, բայց Հայաստանը չկա այս գործընթացի մեջ, թեև եղել է հորդոր Հայաստանին մեր կողմից։ Լրջորեն մտածել այս գործընթացը սկսելու մասին, նույնիսկ մինչև Արցախյան երկրորդ պատերազմի ամիսը։ Թուփ 2019-ի մարտից նման խոսակցություններ եղել են, մինչ այդ էլ եղել են խոսակցություններ։ Հայաստանը իրական ժամանակին այս գործընթացը ունեցել է 97-98 թվականներին, ես եմ առիթ ունեցել հայկական կողմից լինելու հիմնական կապողակը եւ հիմնական բանակցողը Միացյալ Նահանգների հետ դեռ արտգործնախարարության տարիներին 98-ից հետո այս գործընթացը կանգնել է եւ ատրոֆացվել։ Ժամանակն է այն վերականգնել, Հայաստանում ստեղծել երկակի եւ ռազմական նշանակության ապրանքների արտահանման եւ ներմուծման հետ կապված այնպիսի իրավակարգավորիչ դաշտ, որ Միացյալ Նահանգներին թույլ կտար առավել դյուրությամբ ապահովել Հայաստան ներմուծող ամերիկյան տեխնոլոգիաների արտոնագրման խնդիրը։ Բոլորս էլ հասկանում ենք, որ օրինակ ԱԹՍ-ների ոլորտում տեխնոլոգիաների ժամանակակից տեխնոլոգիա ունենալու համար մենք ոչ թե այսօր գոյություն ունեցող ԱԹՍ-ների տեխնոլոգիաների վրա պետք է կողմնորոշվենք, այլ այնպիսի տեխնոլոգիաների, որոնք 15 տարի հետո նոր միայն դուրս կգան կոմերցիոն այսպես շրջանառության։ Եթե մենք սա այսօր անենք, մենք 15 տարի առաջ պիտի մտածենք, որպեսզի դա անենք, մենք չենք կարող մեր հույսը դնել կոմերցիոն ճանապարհով մեր ձեռք նկած տեխնիկայի վրա։ Մենք պետք է աշխատենք այն երկրների հետ, որտեղ գործընթաց կա, որի մեջ մենք կարող ենք մտնել,
զարգացնել արտադրական կոոպերացիա, արդյունաբերական միջսեկտորային կապեր եւ դառնալ այս տեխնոլոգիան մշակող երկիր եւ այդ մշակումից շահ ու շահույթ ստացող երկիր։ Ես կցանկանայի իդեալական պայմաններում Հայաստանը մասնակցել, ասենք Joint Strike Fighter F-35-ի մշակմանը, որը կոլաբորատիվ ծրագիր է։ Թուրքիան օրինակ խնդիր ունի այդ ծրագրին մասնակցելու, որովհետև Ռուսաստանի հետ աշխատել է։ Այդ նման սրությամբ կան դրված հարցեր։ Օրինակ երկրներ, որոնք ժամանակին կարողացել են միանալ հյուսիսատլանտյան դաշինքին, ասենք Էստոնիան, Լատվիան, Լիտվան, Եվրամիության շրջանակներում ու ՆԱՏՕ-ում աշխատում են նման գործակցային ծրագրերի վրա։ Ես չեմ կարծում ՀԱՊԿ-ում օրինակ կա նման գործընկերային ծրագիր տեխնոլոգիաների համատեղ զարգացման, ՀԱՊԿ-ը միանգամայն տարբեր խնդիրներ լուծում։ Նույնիսկ հետ գալով այլ հարցեր խնդիրները առհասարակ լուծում է թե ոչ։ Ռուսական խնդիր, ռուսական պրեստիժային եւ ռուսական էքսպանսիոնիզմի խնդիրներ է լուծում, ճնշելով նաեւ անդամ երկրների կողմից այլ գործընկերային հնարավորությունների զարգացումը։ Ձեր առաջին հարցերից մեկին որ հետ վերադառնանք, ինչպես է Ռուսաստանը կարողանում ՀԱՊԿ-ը, ասենք, համադրել Եվրամիության հետ տվյալ դեպքում, միանգամայն անհամեմատելի բաներ են, նախ Եվրամիության քաղաքական մարմին է, ՀԱՊԿ-ը ռազմատեխնիկական համագործակցության, սրանք անհամեմատելի երևույթներ են, Ռուսաստանը ակնհայտորեն ՀԱՊԿ-ին շատ ավելի մեծ եւ քաղաքական նշանակություն է տալիս իր տեսանկյունից։ Բայց օրինակ Միացյալ Նահանգների այս խնդիրները լուծելու համար պետք է օրինակ զարգացնել արտահանման վերահսկման համակարգը։ Սա եւս արմատական կարողություններ եւ կոմպետենտություն կտա հայկական կողմին։ Զուգահեռ այն մյուս խնդիրների կիբերանվտանգություն օրինակ, մյուսը ինքնաբավության խնդիրն է Հայաստանի էներգետիկ ինքնաբավության առաջերտին, որը եւս կարևոր է։ Եվ այսպես մի շարք այլ հարցեր, որոնք թույլ կտան Հայաստանին աստիճանաբար ավելի ինքնուրույն կեցվածք որդեգրել, ավելի ինքնուրույն քաղաքականություն վարել եւ անցանկալի կողմերին զերծ պահել հնարավորինս իր այս ոլորտում ծավալած գործունեության մեջ ոչ միայն միջամտելուց, այլև այդ գործունեությանը հաղորդակից լինելուց։ Պարոն Խարազյան, որոշակիորեն ամփոփելով գուցե դառնանք ավելի գլոբալին։ Դուք խոսեցիք ՀԱՊԿ-ի մասին, Եվրամիության մասին, մենք ժամանակին հնարավորություն ունեինք ասոցացման, բայց գնացինք ԵԱՏՄ-ի ճանապարհով։ Մենք հնարավորություն ունեինք չմտնել ՀԱՊԿ-ի կազմ, որովհետև չունեինք ՀԱՊԿ-ի հետ ընդհանուր սահման առհասարակ, բայց ստիպեցին կրկին ելնելով ամենայն հավանականությամբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված հարցերից։ Բայց կարիք կա նաև հասկանալ եւ հայ հասարակության մեջ փորձագիտական շրջանակներում եւս հարցը շատ է տրվում, ինչ գին է պահանջում օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ այդ գինը առհասարակ պահանջում է թե ոչ, որպեսզի գնա նույնպիսի աջակցության ճանապարհով, ինչպիսի աջակցության ճանապարհով գնաց օրինակ Վրաստանի պարագայում։ Արդյոք այդ գինն է այո այդ ռուսական իմիջային կառույցներից ԵԱՏՄ-ից ՀԱՊԿ-ից դուրս գալը կամ թույլատնելը ազդեցությունը Ռուսաստանի Դաշնության այս տարածաշրջանում տեղ բացելով Եվրամիության կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Ի վերջո միամտություն կլինի կարծել, չէ՞ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ որ երկրին աջակցություն է ցուցաբերում պարզապես որովհետև հայերը շատ հին են, շատ բարի են եւ ունեն լավ պատմություն։ Կան հստակ աշխարհակական եւ ազգային պետական շահեր։ Ինչպիսի շահերի համադրմամբ Հայաստանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող են փոխշահավետ գործակցել այստեղ։ Ես չէի ցանկանա մտնել տարածաշրջանային Հայաստանի տարածաշրջանային դիրքի առավելությունները թվարկելու այս ջանքերի մեջ, որովհետև սա շատ է արվել, այստեղ տրիվիալ ճշմարտություններ կան։ Եվ դա չէ հիմնականը։ Հիմնականն այն է, ինչ եք դուք դրանից դարձնում։ Ինչպես ենք մենք կարևորում մեր ունեցածը եւ որքանով բացասական պարագայում, որքանով չենք կարողանում հասկանալ եւ ռացիոնալիզացնել, կենսագործել մեր աշխարհակական ռացիոնալը։ Աշխարհակական ռացիոնալը Հայաստանի համար կարող է լինել շատ լայն, օրինակ Իրանի հետ ամերիկյան հարաբերությունների, Միացյալ Նահանգների հարաբերությունների բարելավման պարագայում այդ ռացիոնալը իր մեջ կարող է ներառել Պարսից ծոցի եւ Սև ծովի միջև տարանցիկ դեր կատարելու այս հնարավորությունը, որն իրականում Ուկրաինան ու Բալթիկ շրջանը կկապի Պարսից ծովին, ասենք պատկերացրեք Ռիգայից Դուբայ։ Այս առանցքը, որը տասնապատիկ ավելի արժեքավոր
եւ հետևանքային դեր կարող ունենալ տարածաշրջանում եւ միշտ տարածաշրջանային հարաբերությունների վրա, քան Բաքու Ջեյհանը։ Սա ռացիոնալ է, ռացիոնալն իր առջև ունի խոչընդոտներ, հիմնական խոչընդոտը Ամերիկա-իրանական հարաբերություններն են։ Բայց այս ռացիոնալի այս գծի վրա կա նաև հայ-վրացական հարաբերությունների խնդիր, որը զարգացնելը եւ կատարելագործելը եւ դրա ռացիոնալը գտնելը բացարձակապես կապ չունի Իրանի հետ հարաբերությունների, Միացյալ Իրանի հարաբերությունների հետ։ Հայ-վրացական հարաբերությունները այս մեծ առանցքի մեկ կարևորագույն մաս են, եւ այստեղ Վրաստանը ունի նաև մրցունակ դիրք, որովհետեւ Ադրբեջանն էլ կարող է նման հարաբերություններ կառուցել։ Եվ այստեղ պատճառ չկա, որ Հայաստանը չփորձի կոորդինացնել, համակարգել Վրաստանի հետ իր քաղաքականությունը։ Ես կարծում եմ, որ Հայաստանը նույնիսկ պետք է շատ լրջորեն մտածի Սևծովյան նավահանգիստներից մեկում վրացական սեփական ներկայություն հաստատելու հնարավորությունը, գնելու տերմինալ, կառուցելու նման տերմինալ եւ կառուցելու Վրաստան-Հայաստան ճանապարհատրանսպորտային բեռնաշրջանառության համար նպաստավոր գերժամանակակից ենթակառուցվածք։ Ծովի բացակայության պայմաններում սա Հայաստանի համար ծով դուրս գալու լավագույն տարբերակներից մեկն է եւ չկա պատճառ, որ այս աշխարհագրական նման մոտիկության պայմաններում Հայաստանը եւ տեխնիկական դյուրության պայմաններում չանի սա։ Վրաստանի չեմ տեսնում մինչեւ այսօր օրինակ կենտրոնացած երկխոսություն սրա մասին։ Երկրորդը Հայաստանը կարող է եւ պարտավոր է զարգացնել բեռնատար քաղաքացիական ավիացիան, որը եւս կլինի մի լծակ մեր երկրի աշխարհակական ռացիոնալի բացահայտման եւ ռեալիզացման։ Կարծես Վրաստանի հետ որոշակի աշխատանք արվում է, ամեն դեպքում խոստացվել է կառավարության կողմից, որ դեպի ռազմավարականը ձգտող փոխհարաբերություններ պետք է ձևավորվեն Հայաստանի եւ Վրաստանի միջև եւ վերջերս էլ մի կամուրջ բացվեց։ Բայց նրանք սիմվոլիկ բաներ են, էլի բնավ ոչ շատ։ Նման հարցադրումներ ես առաջին անգամ լսել եմ, որը թերևս առաջինը չի եղել երկու երկրների հարաբերությունում, բայց 95 թվականին մեր պատվիրակության այցը Վրաստան եւ որ ես մասնակցել եմ, արտգործնախարարի այց էր, Շևարդնաձեն ընդունեց մեզ, ներողություն 97։ Եվ մենք խոսել ենք հայ-վրացական հարաբերությունների ռազմավարական մակարդակի բերելու մասին։ 25 տարի առաջ։ Այո, եւ ինչպես տեսնում եք, այդ ռետորաբանությունը, եթե դրան չի հաջորդում գործով ամրագրված չէ։ Խնդիրը չի հասնում տեղ։ Միացյալ Նահանգների հետ մենք ունեցել ենք անցյալ տարի միջուկային ոլորտում համագործակցության մասին ուշագիր, որով նախատեսվում է ամերիկյան տեխնոլոգիայով Հայաստանում փոքր մոդուլային ժամանակակից տեխնոլոգիայի վրա հիմնված միջուկային էներգիայի արտադրական հզորությունների կառուցում, ընդ որում դրանց ֆինանսավորմամբ, թրեյնինգով եւ Հայաստանի տեխնոլոգիայի փոխանցմամբ։ Բայց արցել է արդեն քանի ամիս, ես կցանկանայի տեսնել շատ ավելի ակտիվ աշխատանք ամերիկյան ինդուստրիալ այն միավորների հետ, որոնք Հայաստանում կարող են իրականացնել նման ծրագիր։ Թերևս որոշ աշխատանք կատարվում է, սակայն եթե այդ աշխատանքը պետք եղած ինտենսիվությամբ եւ խորքով ընթանալիս լիներ, մենք այսօր կունենայինք առնվազն մամուլում որոշ դրա լուսաբանում, չկա նման բան, որը նշանակում է, որ այդ տեմպերը պետք է արագացնել։ Մենք հուսանք, որ ապետությունը այսպես թե այնպես մի գեղեցիկ օրը ճանապարհով կգնա, պարոն Խարազյան, անչափ կարևոր էին ձեր մեկնաբանությունները մեր եթերում, շնորհակալ եմ, որ ձեր խիտ գրաֆիկի մեջ ժամանակ գտաք եւ եկաք մեր տաղավար, հուսամ դեռ կհանդիպենք կամ տաղավարում կամ ՈՒՂԻՂ եթերում մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Մենք ապրում ենք հարափոփող աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին,
հեռուստադիտողին ուղեկցելով օրվա լրահոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Օր 46 Ադրբեջանը շարունակում է արգելափակած պահել Արցախի կյանքի միջանցքը, ինչի հետևանքով շրջափակման մեջ է Արցախի 120,000 բնակիչ, այդ թվում 30,000 երեխա։ 1100 քաղաքացիական անձ, այդ թվում 270 անչափահաս չի կարողանում Հայաստանի Հանրապետությունից վերադառնալ Արցախ։ Ես պարզապես թարմացնում եմ տեղեկատվությունը։ Ընդամենը 15 երեխա Գորիսի Ստեփանակերտ ճանապարհով վերջերս վերադարձան տուն, այն էլ ենթարկվելով ադրբեջանական կողմի ահաբեկմանը։ 12 երեխա նորաստային եւ վերակենդանացման բաժանմունքներում է, 11 բուժառու վերակենդանացման բաժանմունքում, 4-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Այս ընթացքում շտաբ բուժօգնության կարիք ունեցող 46 հայ եւ 4 սոտարերկրացի է Կարմիր խաչի միջամտությամբ տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Արցախում հիվանդներից մեկը մահացել է բավարար բուժում չստանալու համար։ Էլեկտրաէներգիայի հովանային անջատումներն իրականացվում են օրական 3 անգամ 2 ժամ տևողությամբ։ Գործում է սննդամթերքի կտրոնային համակարգ, ես պարզապես հիշեցնում եմ, արձանագրում եմ փաստերը, գազամատակարարում մասնակի վերականգնվել է, 3 հիշեցնեմ, գազի ամբողջական անջատումն այսօր արդեն վերականգնվեց, 3 չկար, ժամը 15:00-ից Ստեփանակերտի բնակչության համար գազի մատակարարումը վերականգնված է, սակայն հաշվի առնելով մասնակի գազամատակարարման հանգամանքը, շրջանների գազի մատակարարումը, ինչպես հայտնում են տեղեկատվական շտաբից, նույն ժամին կդադարեցվի։ Նման որոշումը պայմանավորված է էներգետիկ համակարգի մեծ ծանրաբեռնվածությամբ։ Ստեփանակերտ քաղաքի գազալցակայանները, ինչպես տեսնում եք ձեր էկրաններին, կշարունակեն աշխատել, քանի դեռ գազի մատակարարումը որոշակի կա։ Որն է Հայաստանի Հանրապետության կառավարության պլանը այս դեպքում լուծել այս աղետալի իրավիճակը։ Կարծես հույսը միջազգային հանրությունն է։ Փաշինյանը ամեն դեպքում բարձրաձայնում է դրա մասին, կառավարության նիստի ընթացքում առաջարկում է փոքրիկ դրվագ լսել ու վերադառնալ տաղավար։ Ուշադրություն դարձրեք, որ արդեն երկար ժամանակ Ադրբեջանը փորձում է միջազգային հանրությանը համոզել, որ Լաչինի միջանցքը ամենևին էլ փակ չէ, որ Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումն ու հոսանքի մատակարարումը դադարեցված չէ։ Նո ակնհայտորեն Հայաստանը, նաև Լեռնային Ղարաբաղը հակառակն են պնդում։ Կարծում եմ հենց այս հակասությունը դե յուրե լուծելու լավագույն ձևը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն գործուղելն է եւ մենք հետեւականորեն պիտի աշխատենք այս ուղղությամբ։ Իսկ ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանում արկա բոլոր խնդիրների խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի եւ մենք առաջնորդվելու ենք հենց այս տրամաբանությամբ, ինչքան էլ հասկանում ենք բոլոր դժվարությունները եւ բարդությունները։ Արդյոք եւ Մոսկվայում եւ Բաքվում կան անհանգստություններ, որ Հայաստանը կարող է հասնել միջազգային փաստահավաք առաքելությունների ներդրման Լաչինի միջանցքում ու Արցախում առհասարակ այդ ու նաեւ հաշվի առնելով, որ Եվրամիության դիտորդների ներդրման հարցում Երևանը կարծես հաջողեց։ Գուցե։ Ամեն դեպքում այսօր Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը մի հայտարարություն տարածեց, որում ռուսական կողմի դիրքորոշումը հստակ ներկայացվում է։ Այսպես Ռուսական ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայման մասին, նշելով Եվրամիության ներկայացուցիչների Հայաստանի Հանրապետության սահմանամերձ շրջաններում հայտնվելը կարող է միայն աշխարհաքաղաքական առճակատման բերել տարածաշրջանը եւ սրել արկա հակասությունները։ Հայտարարության մեջ նաեւ ասվում է. արձանագրում ենք, որ Երևանում տրամաբանական ավարտին չհասցնելով ՀԱՊԿ առաքելության ուղղությամբ աշխատանքը նախընտրեցին ընտրություն կատարել հօգուտ Եվրամիության։ Եթե հայ դաշնակիցների մոտ պահպանվի ՀԱՊԿ-ի ներուժի գործարկման հարցում շահագրգռվածությունը, ապա այդ առաքելությունը կարող է օպերատիվ ծավալվել Հայաստանում։ Արդյոք սա նման դիրքորոշում արտահայտելը այդ թվում նաև Բաքվին է հարմար, արդյոք ռուսական եւ ադրբեջանական դիրքորոշումները Եվրամիության առաքելության տեղակայման մասով իրապես նախ եւ առաջ բխում են եւ Մոսկվայի եւ Բաքվի շահերից։ Այս թեման քննարկելու են վարքյաններ անց պատմական գիտությունների տեխնացու ադրբեջանագետ Տաթև Հայրապետյանի հետ մեր տաղավարում։ Մնացեք մեր եթերում։
Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ։ մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք թշնամական կեղծ նարատիվների դեմ։ Այսպես վերադառնում ենք տաղավար, քննարկելու ենք մեզ համար կարևոր թեմա, պատմական գիտությունների տեխնացու ադրբեջանագետ Տաթև Հայրապետյանի հետ, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտակ եկաք, Տիկին Հայրապետյան, այսպես Երևանյան դիտորդները գալիս են Հայաստան, բայց դրան զուգահեռ ավելի շատ կարծես թե անհանգստանում են Մոսկվայում, քան Ադրբեջանում։ Մենք գիտենք, որ նախորդին Ադրբեջանի արտգործնախարարությունը եւս հայտարարություն տարածեց, որը շատ սուր չէր, ամեն դեպքում այդ սրությունը չկար, ինչ ռուսական հաղորդագրության մեջ էր։ Արդյոք Եվրոմիության դիտորդների Հայաստան գալու հարցում Ադրբեջանի եւ Ռուսաստանի շահերը կարող են համընկնել։ Իրականում ես կարծում եմ ադրբեջանական հաղորդագրությունը թեկուզ միգուցե բացակայում էր այն սուր կետերը կամ ձևակերպումները, որ կա ռուսական ԱԳՆ-ի հայտարարության մեջ, բայց իրենք ինտենսիվ կուլիսների հետևում աշխատանք են տանում եւ ռուս եւ իրանական կողմի գործընկերների հետ եւ նրանց նպատակն է այս առաքելությունը ներկայացնել որպես հակաիրանական, հակառուսական, հակաթուրքական ակցիա։ Ուստի այդ շատ հաճախ հայտարարություններով չէ, որ ձևավորվում է քաղաքականությունը, երբեմն դրա կուլիսների հետ ընթացող աշխատանք է, դրա համար ինքս նաև արձանագրումներ էի արել, տարբեր վերլուծական հոդվածներ կան քարոզչական եւ վերջերս նաև տեսա, որ Հիկմետ Հաջիևը Ալիևի արտաքին հարաբերությունների գծով այդ խորհրդականը հանդիպել էր Բաքվում Իրանի դեսպանի հետ, այսինքն ինտենսիվ աշխատանք է տարվում եւ հիմնական գիծը այստեղ նույնիսկ երևի ավելի թե շատ իրանական կողմին է ուղղված, որովհետեւ ասում են ինչպես է, որ Իրանը սրտնեղում է օրինակ Իսրայել-Ադրբեջան համագործակցությունից, բայց ոչինչ չի ասում Եվրոպական միության այս ներկայության հետ կապված, ուստի կարծում հայկական կողմը պետք է սառնով շատ ուշադիր լինի, ճիշտ կոմունիկացնի, որպեսզի ավելորդ ինչ-որ խոսակցություններից խուսափի, որովհետև վստահեցնում եմ, որ հակառակորդ այդ ուղղությամբ ինտենսիվորեն աշխատում է։ Կին Հայրապետյան, բայց մեկը մյուսի հետ համեմատելի չէ, Եվրամիությունը, Իսրայելը, արդյոք Իրանում այդքան միամիտ են, որ չեն պատկերացնում, թե մեկը մյուսի նկատմամբ ինչ տարբերություն կարող է լինել։ Միանշանակ համեմատելի չէ, իրականում Իսրայելը ունի ռազմաքաղաքական ներկայություն, Եվրամիության դիտորդների այցը որևէ ռազմական ներկայություն չի ապահովում Հայաստանում, դա քաղաքացիական այց է, մշտադիտարկում է, Ադրբեջանի մտահոգությունը հետևյալն է, գլխավոր մտահոգությունը, եթե ասենք, որ արդեն ֆիքսվելու է ով է կրակ բացել, ով է խախտել հրադադարը եւ ըստ այդմ էլ միգուցե հայտարարությունները լինեն ավելի հասցեական։ Ես ասում եմ, ես չեմ կարծում, որ դա լուրջ զսպաշապիկ է, բայց դա որոշակի կանխարգելիչ գործոն է, որովհետեւ իրենք արդեն գիտեն, որ իրենց հետևում է եւ դա իրենց անհանգստացնում է։ Ուստի այդ ձևակերպումների իրենք փորձելու են հասնել, ընդ որում եւ Ռուսաստանի եւ Իրանի եւ այլ հարաբերություններում, բայց իրենց առանձնակի ուղղությունը նաեւ Իրանը, որովհետեւ Իրանից միշտ գալիս են այդ ազդակները, որ չեն հանդուրժի տարածաշրջանից դուրս ուժերի ներկայություն եւ շատ հաճախ հենց Իրանը ձևակերպում է, չէ, սիոնիստական ուժեր, իրենք ասում են ինչպես է, այսպես ասած, որ սիոնիստները ձեզ անհանգստացնում են, բայց չգիտես ինչի Հայաստանի եվրոպացիները ձեզ չեն անհանգստացնում, իրենք այդ դիրքորոշումը փորձում են, այսինքն աշխատում են դա փոխելու ուղղությամբ, դրա համար պետք է ճիշտ աշխատել նման բաներ թույլ չտալու համար։ Կին Հայրապետյան, ամեն դեպքում մենակ այն փաստը, որ այդ 100 դիտորդները գալիս են, նախ սկզբում խոսում էր 200 դիտորդի մասին, արտահոսք եղավ, բայց վերջում պարզեց, որ 100 դիտորդ է ընդամենը գալիս, արդյոք դրանց գալը արդեն եւ հաստատումը, որ պիտի առաքելություն իրականացնեն Հայաստանի եւ Արևելյան սահմաններում եւ Արևմտյան սահմաններում արդեն Նախիջևանի հատվածում, չի խոսում այն մասին, որ հայկական կողմը որոշակի աշխատանք կատարել է իրանականի հետ եւ վերջնական կոնսենսուսի են եկել գուցե, այդ թվում նաև պայմանավորվելով, որ դա Իրանի սահմանի հետ կամ իրանական ուղղության հետ որևէ առնչություն չունենալու, թե չի կարելի վստահ ասել այս մասին։ Վստահ ոչինչ չեմ կարող ասել, բայց հույս ունեմ, որ տարվել է այդ աշխատանքը, որովհետև Աբդոլլահյանն էր այցելել Հայաստան եւ ինտենսիվ բանակցություններ էին գնում։ Ես կարծում եմ, այդ միանգամյա գործողություն չէ, որ գիտեք, մենք ձեզ տեղեկացնում ենք եւ դրանով սահմանափակվում է։ Դիվանագիտությունը այդ շարունակականությունն է, որ շարունակ անընդհատ կոմունիկացվում է, հաշվի է առնվում գործընկերներին, դա նաեւ հարգանքի նշան է եւ այսինքն այդ գործընկերային կապը պահվում է եւ ուրիշ կողմերից իրենք տեղեկություն չեն ստանում։ Ինչ տեղեկություն եթե ստանան Ադրբեջանից, իրենք մինչ այդ
արդեն այդ տեղեկությունները հստակորեն ստացել են հայկական կողմից եւ արդեն ամեն տեսակ թյուրմածությունից կարելի է դրա միջոցով խուսափել, բայց իհարկե Իրանն էլ իր մտահոգություններն ունի, երբեմն դա արտահայտում է, դրա համար պետք է ցույց տալ, որ սա քաղաքացիական նպատակներ հետապնդող խումբ է, որը եկել է Հայաստան հստակ դիտարկումներ անելու, դա համապատասխան կառույցներ ուղարկելու համար, ըստ էության նրանք ոչ զինված են, ոչ որևէ ինչ-որ արտոնություններ ունեն, որևէ հնարավոր մանդատ ունեն, դրոններ չեն օգտագործում, հետո ի վերջո նույնիսկ ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում, որ խաղաղապահի ֆունկցիա ունեն, ի վերջո նրանք էլ զենք չեն նույնիսկ նրանք զենք չեն օգտագործում փաստացի, այս մարդիկ ընդհանրապես ոչ զենք ունեն, ոչ մի բան եկել են մշտադիտարկում են անում, որ իրենց ղեկավարությանը տեղեկացնեն իրավիճակի մասին։ Իրանական կողմը մշտապես խոսում է ոչ միայն տարածաշրջանային ակտորների տարածաշրջանում արկայության անթույլատրելիության մասին, այլև աշխարհակական իրավիճակի սահմանների փոփոխության մասին։ Անթույլատրելիության մասին։ Հիմա չի ստացվում, որ այս դեպքում Եվրամիության եւ խոշոր հաշվով Իրանի շահերը սահմանների անփոփոխության մասով խոշոր հաշվով համընկնում են, որովհետեւ Եվրամիության դիտորդները եկել են Հայաստան դիտարկելու հայ-ադրբեջանական սահմանը եւ խոշոր հաշվով կանխելու հավանական ագրեսիան։ Մինչդեռ Իրանն էլ անդադար ազդակներ է տալի Ադրբեջանին, որ ոչ մի դեպքում չի հանդուրժելու, եթե հայկական սահմանները փոփոխվեն։ Մենք այս պարագայում ավելի շատ դաշնակն ու ճակերտավոր ասած դաշնակիցներ ունենք այս խնդրում, թե ավելի շատ թշնամիներ։ Գիտեք, դա մեզանից է կախված, մեր քաղաքականությունից։ Շատ հաճախ խնդիրը պարզ կոմունիկացիաների մեջ է, որովհետև ես կարծում եմ Հայաստանը պետք է աշխատի այդ սուր անկյունները հարթելու եւ այստեղ համագործակցություն ապահովելու համար առաջին հայացքից ուժերի մեջ, որոնք չունեն համագործակցության եզրեր։ Նույնիսկ Ռուսաստանի, ռուսական ներկայության եւ Եվրոպական միության ներկայության։ Դա ի վերջո այսօր փաստը մնում է փաստ, որ Ռուսաստանը չի կարողանում տարբեր պատճառներից ելնելով բավարարել այն պահանջները անվտանգային, որոնք ստանձնել է Հայաստանի Հանրապետության առաջ եւ այս ընթացքում օգնությունը, որը կկանխի ագրեսիան հնարավոր, դա նաեւ իրենց օգտին է։ Ուզում եմ ասեմ, ամբողջը կոմունիկացիաների մեջ է, ճիշտ ռազմավարության մեջ այդ ամբողջը տեղավորելու մեջ է եւ իհարկե կարելի է բացատրել նույն իրանցի գործընկերներին, որ հենց սա այդ խնդրից է բխում, թույլ չտալ նոր ագրեսիան եւ մասնավորապես ագրեսիան հենց կոնկրետ Սյունիքի ուղղությամբ, ինչին Ադրբեջանը ձգտում է եւ շարունակ դա ցույց է տալիս, ու մի հանգամանք էլ նշեմ հետաքրքիր, այսօր Ալիևը հանդիպել էր Ֆրանսիայի նորանշանակ դեսպանի հետ Բաքվում եւ խոսել էր Միջանցքի հետ կապված տարբեր դիտարկումներ արել, բայց ես ինչ տպավորություն ստացա, քանի որ գիտեք, որ Ֆրանսիայի հետ կապված լարվածություն կա, խոսում են, նույնիսկ հեգնում են Մակրոնին, որ իրենք որոշակիորեն փորձում են փոխել այդ դիրքորոշումը, հասկանալով Ֆրանսիայի նշանակությունը ՄԱԿ-ում, չգիտեմ, Եվրոպական խորհրդում, Եվրոպայի խորհրդում, Եվրոպական խորհրդարանում եւ այլ կառույցներում։ Ուրեմն ասեմ, Ադրբեջանն էլ կարող է իր համապատասխան քայլեր անել, այդ շտկումները մտցնել, որպեսզի իր համար ավելի ճիշտ ուղով գնա, բայց եվրոպական դիտորդների այցը նրանք այդ քարոզչաղ դաշտում համարում են բացառապես Ֆրանսիայի ձեռքի գործը, որ Ֆրանսիան է սա արել, ուրիշ ոչ մեկի չեն տեսնում որպես գլխավոր մեղավոր, համարում են, որ դա Ֆրանսիան է արել Հայաստանի համար։ Հիմա դառնանք փաստահավաք առաքելությանը, այսօր կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ այո, իրենց նպատակներից մեկն այն է, որ փաստահավաք առաքելությունը միջազգային հանրության կողմից ապահովի ՄԱԿ-ի շրջանակում կլինի ԵԱՀԿ-ի ԵՄ-ի արդեն էական նշանակություն չունի, փաստահավաք առաքելության ներդրումը Արցախում, այդ թվում նաև Լաչինի միջանցքում, եւ տպավորություն է ստեղծում, եթե հայկական կողմը կարողացավ հասնել նրան, որ Եվրամիության դիտորդները 100 հոգանոց կազմով գալիս են Հայաստան, ապա արդեն գուցե կա վտանգ, որ հայերը կարողանան հասնել նաև փաստահավաք քամի ներդրմանը կամ առաքելության ներդրմանը Լաչինի միջանցքում կամ Արցախում։ Սա հավանական համարում եք, թե այստեղ արդեն մենք հանդիպելու ենք մի այնպիսի հակազդեցության, որ անհավանական կլինի պատկերացնել միջազգային նման առաքելություն Արցախ։ Հավանաբար երևի թե ոչ թե վտանգ, այլ հնարավորություն, այսինքն վտանգ Ադրբեջանի համար։ Ես անհավանական չեմ համարում, ընդհանրապես ես կարծում եմ, որ համառ աշխատանքը, հետևողական աշխատանքը միշտ ինչ-որ պահի արդյունք է տալիս։ Ի վերջո ով էր մտածում, որ մի պահի Եվրոպական խորհրդարանը բանաձև կընդունի, որտեղ կոչ կանի փաստահավաք առաքելություն ուղարկելու, բայց Ադրբեջանը արդեն սկսել է կանխարգելիչ իր գործողությունները, երեք հանդիպել է ՄԱԿ-ի ներկայացուցիչի հետ,
ասել է, որ որևէ նման գործունեություն թույլ չի տա, բայց մի պարզ ճշմարտություն կա այսօր բլոկադայի ստության 46-րդ օրն է լրանում, Ադրբեջանը չի հասել որևէ նպատակի եւ այս միջազգային ուշադրությունը սկսել է նյարդայնացնել Բաքվին։ Էականորեն նյարդայնացնել եւ ես դա չեմ ասում ինչ որ մեկի աչքերին թոս փչելու համար, ընդհակառակը փաստական հիմքի վրա։ Բաքուն հիմա կդիտարկի մի քանի սցենար, ինչպես իրավիճակից դուրս գալ, ինքը որևէ լուծում չի հասել, սցենար 1 կամ անում է գործողություններ, որոնք Արցախի ներսում սկսում են խաթարել դիմադրությունը, այսինքն հանդես են գալիս տարբեր ուժեր, մարդիկ, որ ասում են վերջ, չենք դիմադրում, այսպես հնարավոր չէ ու գնում են, ինչպես ասում են, բացում են ամրոցի դռները, այսպես ձևակերպեմ, կամ միգուցե նաև ռազմական ճանապարհով կամ ագրեսիա կամ ագրեսիայի վտանգ, այսինքն ցույց տալ, որ եթե սա էլ չի աշխատում, գազը անջատեցին չի ստացվում, իրավիճակը բարդացնելու է, բայց միևնույն ժամանակ ինքը պետք է լուծում ստանա, հասկանում եք, ինքը գնացել է ըստ էության վաբանկ, ինչպես ասում են, ինքը պետք է լուծում ստանա, ինքը լուծում չունի, ինքը պետք է կարգուկանոն սահմանի այնտեղ, իրենց նպատակ միայն հանքը չէր, հանքը ընդհանրապես առիթ էր, նույնիսկ հիմա արդեն մոռացվել է, նպատակը այնտեղ անցակետ տեղադրելն էր եւ տարբեր խնդիրներ լուծելն էր, բայց այդ նպատակին իրենք չեն կարողանում հասնել, կարգուկանոն, ադրբեջանական կարգուկանոնի սահմանմանը չեն կարողանում հասնել, դրա համար լուծում պետք է ինչ որ ձևով գտնեն, իսկ եթե անverջ այս գործընթացը շարունակում, ասենք պատկերացրեք եւս մեկ ամիս են շարունակում, բայց ինչ ի վերջո միգուցե անգամ հումանիտար թռիչքներ սկսեն, ինչի մասին շատ խոսում են Արցախի իշխանությունները, որ թող մարդիկ վեր կենան, նստեն ուղղաթիռ, չգիտեմ, եւ կան այստեղ մարդասիրական օգնություն ցույց տալու, դա էլ չի հնարավոր չի բացառել եւ դա էլ աշխատանքի արդյունք է, այնքան աշխատել, որ հասնել դրա իրականացմանը ու ասել, որ սա անհավանական է, անհավանական բան ըստ էության չկա, եթե աշխատում ես ու դրա մեջ տրամաբանություն ու ռազմավարություն ես դնում։ Պարզ ասած, այս պահին ճիշտ եմ հասկանում, քանի որ որևէ նպատակ չի հաղթահարել Ադրբեջանը, մի ինչ որ բան պիտի ստանա, որ արդարացնի միջանցքի բացումը։ Մի բան չպիտի ստանա, ինքը կարևոր բան պիտի ստանա, մի խնդիր չպետք է ստանա։ Անցակետի տեղադրումը օրինակ կարևոր է։ Անցակետի տեղադրումը, այո, դա հայաթափման սկիզբ է։ Ինչքանով է դա, եթե ռուսներն են օրինակ համակարգելու հետ։ Եթե իրենք են կանգնում այնտեղ, եթե ադրբեջանցի է ստուգում, մենք ունենում ենք այն պատկերը, ինչ ունեցանք արցախցի երեխաների հետ կապված, այսինքն ամենօրյա մակարդակով, ինչպես ասում եմ, այդ մարդկային արժանապատվության ոտնահարում եւ այլն, անհանդուրժելի է։ Տիկին Հայրապետյան, իսկ եթե ժամանակին օրինակ ճանապարհի փոփոխության խնդիրը լուծված լիներ, մենք կբախվեինք նման օրինակ հարցերի, թե ոչ։ Ես կարծում եմ շատ ներողություն եմ խնդրում, տեսեք, այս դեպքում Շուշիի խաչմերուկը արդեն անմիջականորեն չէր լինի, չէ, ճանապարհի վրա, այսինքն ճանապարհը տեղով չէր անցնի եւ ադրբեջանցիները ինչ-որ կերպ պիտի գային նոր ճանապարհ հասնեին, չէ, որ ինչ-որ ակցիա իրականացնեին։ Բացի դրանից, ի վերջո գազամուղը ավելի լուրջ է, բայց էլեկտրական ցանցերը, ինտերնետը եւ այլն հնարավոր էր փոփոխվել եւ եթե մենք ֆիքսված այդ ճանապարհը ունենայինք, այդ տրանսֆորմացիան անելու նման խնդիրներից խուսափելը իհարկե հնարավոր էր, եթե ժամանակին ճիշտ քայլեր են ձեռնարկում։ Ու գիտեք, խնդիրը որն է, որ Բաքուն միշտ հայտարարում էր պլանների մասին եւ գնում է այդ ուղղությամբ։ Խնդիրն այն է, որ ինչու մենք դա ռեալ չենք հասկանում եւ կանխարգելում, որովհետեւ օրինակ այսօր երբ իրենք խոսում են այդ նոր չէ, այսինքն նորովի է թեզը արևմտյան Ադրբեջանի, որ դրել են շրջանառության մեջ, ի վերջո քարտեզը դրած ամբողջ Հայաստանի Հանրապետության իրենց տոպոնիմներով եւ ասում են մենք վերադառնալու ենք մեր պատմական հողը։ Հիմա կարող ենք հեգնել, ասել կեղծարարություն են անում, բայց արդյոք մենք կարող ենք դա օգտագործենք նույն միջազգայինների հետ շփման մակարդակում, ասել տեսեք, խնդիրը Արցախը չի։ Նրանք շատ ավելի ծավալապաշտական նպատակներ ունեն եւ բարձ խոսում են, այսինքն падգամավորներ կան, ասում են, բա ոնց եք վերադառնում հայերի հետ ապրում, ասում են հայերը կլքեն այդ տարածքները, նրանք կհեռանան այնտեղից։ Այսինքն քայլ-քայլ այդ պլանի իրագործման ճանապարհն է, որքան էլ հիմա ինչ որ ցնորամտություն կարող է այս պահի դրությամբ թվալ, բայց այդպես չի թվալ 5 տարի, 10 տարի, 20 տարի հետո ժամանակը շատ արագացել է։ Հիմա դառնանք խաղաղության դարաշրջանին, ինչպես հայտարարում էր Փաշինյանը, որ կառավարության նիստի ժամանակ եւս չմոռացավ դրա մասին խոսել, ասել, որ ամեն դեպքում ինչ էլ պատահի, մենք գնալու ենք խաղաղության։ Սա կարծես տպավորություն է ստեղծում արդեն ժամանակի ընթացքում, որ արտաքին լսանին ուղղված ուղերձ է, իբրև մենք ռևանշիստներ չենք եւ ռևանշի չենք պատրաստում, հետեւաբար մենք պատրաստ ենք գնալ խաղաղության, բայց իրականում որևէ մեկ այդ խաղաղությունը չի տեսնում։ Եվ Արադ Միրզոյանն էլ վերջերս հայտարարեց, որ Ադրբեջանից պատասխան վերջին խմբագրականի հետ կապված չեն ստացել եւ պնդում են, որ նախնական 5 կետերի հիման վրա պիտի խաղաղությունը կնքվի։ Հիմա սա ինչ խաղ է եւ ում միջնորդությամբ այդ խաղաղությունը կարող է կնքվել։ Եվ առհասարակ Ադրբեջանին պետք է կորցնել նման վախենալու թշնամի, ինչպիսին Հայաստանն է, ինչպիսին հայերն են։ Ինչու կորցնել թշնամուն, եթե կարող ես հասարակությանը կերակրել անդադար
այդ հայկական գործոնով եւ մնալ իշխանության միլիարդներ աշխատել։ Ես կարծում եմ Ադրբեջանը կկնքի նման պայմանագիր միայն այն դեպքում, երբ հասնի իր նպատակների իրագործման Արցախի եւ Սյունիքի ուղղությամբ եւ կկնքի դա բացառապես իր պայմաններով։ Այսինքն Ալիևային թեզը, որ ասես ճանապարհը միակողմանի բաց է բոլոր այն հայերի համար, որոնք պատրաստ են դուրս գալ, եկավ փաստելու մի պարզ բան. Ադրբեջանը չի ուզում խաղաղություն հայերի հետ։ Ադրբեջանը ուզում է խաղաղություն, որտեղ չկան հայեր։ Եվ այս հանգամանքը հենց պետք է ներկայացվի միջազգային հանրությանը, երբ դուք ասում եք կամ ենթադրում եք, որ Փաշինյանի ասածը արտաքին լսարանն է ուղղված, ապա ես կարծում եմ դա հավասարապես նաև ներքին լսարանն է ուղղված, բայց ինչու՞մն է այստեղ խնդիրը, որ Փաշինյանը նաև այն վերջին ասուլիսում էլ ասում է չկա զիջման գիծ։ Եթե դու ընդունում ես որպես պետության ղեկավար, որ այն կողմի հետ ում բանակցում ես չկա զիջման գիծ, այսինքն գալու ես հասնես այս կետին եւ Ադրբեջանը ասում է վերջի մուզասն է կնքում ենք պայմանագիր, ապա նպատակը զիջումների տրամադրելու կամ այդ ուղղությամբ գնալու ինչին է ծառայեցվում հանրության դիմադրությունը կոտրելուն, որը անթույլատրելի եմ համարում, որովհետև ասում եմ այսօր Ադրբեջանը հավակնություն ունի ընդհանուր մինչև մայրաքաղաք Երևանի նկատմամբ եւ դա չի թաքցնում պետական մակարդակով, դա ինչ որ, չգիտեմ, էքսպերտ չի, փորձագետ չի, լրագրող չի, դա պետության ղեկավարն է նման ելույթներ ունենում եւ տալիս է այդ դիրեկտիվները եւ հետո ամբողջ պետությունը, գնդե բռնապետությունը, նրանք ավելի լավ են աշխատում, բնականաբար մեկ կետից են կառավարվում, դրվում է այդ համակարգի վրա, այդպես է աշխատում։ Ես կարծում եմ, այո, Հայաստանը ոչ միայն ունի խաղաղության գործընկեր, այլև ունի նաև բովանդակություն իր խաղաղության մեջ։ Մինչև հիմա եթե դուք հարցնեք իշխող ուժին, միգուցե հյուրընկալում եք նրանց, թե ինչ են պատկերացնում խաղաղություն օրակարգ ասելով, միգուցե փորձեն պատասխանել, որովհետև ի վերջո նրանք հրաժարվել են այն ծրագրից, որով եկել են իշխանության, իսկ այնտեղ ամրագրված էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, հրաժարվել են կառավարության ծրագրից, որ ընդունել են այդ ազգային ժողովում, որտեղ կրկին նշված էր ինքնորոշման իրավունքի մասին, ասպարեզ են բերել անորոշ իրավունքներ եւ անվտանգություն, տերմինաբանությունը, Ադրբեջանը լավերցրեց, ասաց ես ապահովում եմ, խնդիր չկա։ Ուզում եմ ասեմ, նրանց օրակարգը բովանդակություն չունի եւ դա մնում է մեծագույն խնդիրը եւ դրսի գործընկերների հետ, հավատացեք, ես եւս հանդիպումներ ունենում եմ եւ ամենամեծ բացը դա այն է, որ չեն հասկանում ինչ է ուզում Հայաստանի իշխանությունը։ Իսկ նրանք բազմաթիվ գործիքներ ունեն եւ հենց այդ գործիքները Ադրբեջանն է մեզ տալիս, ես ուղղակի զարմանում եմ ինչպես կարելի է այդ գործիքներից չօգտվել, երբ ամենօրյա մակարդակով իրենք խոստովանում են այս նպատակները։ Առաքելություն են ուզում, պարզ չի ասում, ինչ են ուզում։ Ինչ նկատեմ։ Հաստատակ առաքելություն են ուզում Հայաստանի իշխանությունները Արցախում եւ Լաչինում միջանցքում։ Դե ուզել է հասկանում եք, երբ որ նույն իշխանությունը կանգնում ասում է բոլորը ճանաչել են Արցախի Ադրբեջանի մաս, Ադրբեջանի ղեկավարությունն էլ ասում է ոչ մի առաքելություն էլ չի լինի, իմ տարածքն է դուք եք ճանաչել։ Այսինքն երբ որ մի բան ուզում ես, պետք է դրա հակառակ բանը չասես, պետք է տրամաբանության մեջ ասես, երբ որ մեկ բան ես ասում, հետո դրան ամբողջությամբ հակառակ ոչինչի չես հասնելու։ Ճշմարտությունը ինչ խոսք։ Եվ ամենավերջում գուցե որոշակիորեն ամփոփելով, որ գծի վրա, որն է կարմիր գիծը Ադրբեջանի համար, որից հետո ինքս գործողությունները կդադարի։ Դրանք ամերիկյան պատժամիջոցներն են, ռուսական ճնշումներն են, եվրոպական պայմանագրերի չեղարկումն է, որտեղ Ադրբեջանը կասի սա բավարար է, սրանից ավել չեմ կարող։ Դա ինձ հիշեցրեց մի հոդված ադրբեջանական, որ վերջերս կարդացի, գրված էր ձեր կոչերը մեր համար գրոշի արժեք չունեն։ Դուք մեզ սպառնում եք սանկցիաներով։ Ուր են այդ սանկցիաները։ Դրանից ելնելով կասեմ սանկցիաներ Ալիևի եւ նրա ընտանիքի անդամների հանդեպ։ Եթե Ադրբեջանը ռեալ տեսնի, որ այդ վտանգը գալիս է, վստահեցնում Ալիևը իրենից շատ ոչ մեկին չի սիրում, ինքը կդադարեցնի ինչ որ գործողությունների կգնա եւ այդ ամենը կդադարեցի եւ ասեմ իրենց ներսում այդ դիսկուրսը կա, արդյոք անիմաստ չէր այս միջանցքը շրջափակել արդյոք դա հակառակ ազդեցություն չունեցավ, որովհետև ի վերջո, այո, ես ընդունում եմ ու ես նույնիսկ չեմ պատկերացնում, թե ինչ դժվարությունների միջով են անցնում մեր հայրենակիցն այս պայմաններում, բայց փաստը մնում է փաստ, որ Արցախի հարցը կրկին միջազգայնացվեց, որ Ադրբեջանը կրկին հանդես եկավ որպես էթնիկ զտման քաղաքականության կրող, եւ եթե ասում եմ մենք հետեւողականություն ունենանք, գիծ ունենանք, տեսլական ունենանք, մենք սրանից ինչ որ պահի կարող ենք անգամ ավելի շահած իրավիճակում դուրս գալ։ Սա 20 թվականի պատերազմից հետո առաջին խոշոր դիմադրությունն է, որ Ադրբեջանը հանդիպում է եւ Արցախից է հանդիպում այդ դիմադրությունը։ Տիկին Հայրապետյան, այնչափ շնորհակալ եմ, որ այս կարևոր դիտարկումներով եկաք մեր տաղ, հույս ունեմ դեռ հնարավորություն ունենալու ենք զրուցել։ Իսկ իշխանական պատգամավորներին ի դեպ հիշեցնեմ, որ մենք պատրաստ ենք ձեզ հյուրընկալել մեր տաղավարում, ամենակարևոր հարցերը քննարկելու եւ իշխանության տեսանկյունը հասկանալու համար։ Հիշեցնեմ, տաղավարում հյուրընկալել էի պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթև Հայրապետյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։
Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք? Այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր My Team հավելվածը շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Team Telecom Armenia, շեյքիր եւ շահիր։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին Եվ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ։ մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք թշնամական կեղծ նարատիվների դեմ։ Շարունակում ենք թողարկումը։ Փաշինյանը տեղեկություններ ունի Բաքվից, ասում է, իր ունեցած տեղեկություններով Բաքվի պլանը հետևյալն է՝ Լեռնային Ղարաբաղում տնտեսական, հոգեբանական ճնշումը հասնել ինչ-որ մի կուլմինացիոն կետի, դրանից հետո մի քանի օրով բացել միջանցքը, ակնկալիքով, որ Լեռնային Ղարաբաղի հայերը զանգվածաբար կլքեն իրենց տները։ Պլանը սրանով չի ավարտվում։ Սա դեռ ավարտը չի, Բաքուն դրանից հետո կրկին նպատակ ունի փակել միջանցքը կրկին եւ սրա մասին խոսեց, ինչպես արդեն ասացի, Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ։ Կրկին փակել միջանցքը եւ հետո կրկին մի քանի օրով բացել եւ այսպես այնքան մինչեւ վերջին հայը կլքի Լեռնային Ղարաբաղը։ Սա իհարկե էթնիկ զտման բացահայտ քաղաքականություն է եւ պիտի արձանագրեմ, որ եթե մինչ այս միջազգային հանրությունը թերահավատությամբ էր վերաբերվում Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու Ադրբեջանի մտադրությունների մասին մեր ահազանգերին, հիմա արդեն տեսնում ենք, որ այս ընկալումը դանդաղ, բայց հաստատուն քայլերով միջազգային հանրության շրջանում ավելի է ուժեղանում։ Ինչպես է այս մտայնությունը ուժանում միջազգային հանրության շրջանում։ Այս պահին անգամ Բլինքենի զանգից հետո Ալիևը չի պատրաստվում գնալ ինչ-որ գործողությունների։ Ալիևին կարծես չեն կարող ստիպել ոչ Վաշինգտոնից, ոչ Մոսկվայից, ոչ Բրյուսելից, իսկ մինչ օրս էլ ազնիվ լինենք, մենք լսել ենք բացառապես հայտարարություններ ու ոչինչ չպարտադրող բանաձևեր ու կոչեր։ Օրինակ այսօր առավոտյան Վաշինգտոնից հերթական արձագանք եղավ։ Պետքարտուղարության խոսնակն էր խոսել Հարավային Կովկասում իրավիճակի մասին։ Price-ը մասնավորապես ասել է. Մեր եվրոպացի գործընկերներն արդեն ներկայություն ունեն տեղում հանձին մոնիտորինգի առաքելության։ Ստեղծորեն աշխատում ենք նրանց հետ, երբ հարցը վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, Լաչինի միջանցքում ներկայիս մարտահրավերին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածությանն ու հակամարտությանը, ասել է Price-ը։ Սակայն տարակուսելի է մի բան. հակամարտության հարցում աշխարհում որոշումներ կայացնողները կարծես կոնսենսուս չունեն։ Օրինակ նույն ԵԱՀԿ Մինսկի խումբը, որը բաղկացած էր ՄԱԿ-անդամության խորհրդի մշտական 3 անդամներից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանի Դաշնությունից ու Ֆրանսիայից չկարողացան կարգավորել կոնֆլիկտն ու Ադրբեջանին զերծ պահել ուժի գործադրումից։ Այժմ էլ մեր աչքի առաջ տարբեր ուժային կենտրոններ ձևավորում են բազմաթիվ այլ պլատֆորմներ, ինչպես Եվրոպայում, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու Ռուսաստանի Դաշնությունում, Հարավային Կովկասում իրենց համար ցանկալի իրավիճակ տեսնելու համար։ Այս հակամարտությունն արդեն դարձել է նաև դրանց նախկինում չխառնվող կամ տեսանելիորեն չխառնվող կողմերի հետաքրքրության ու գործողությունների հարթակ։ Ասենք 3 գումարած 3 ձևաչափի միջոցով հակամարտությանը կամ դրա հանգուցալուծմանը կարող էին ուղիղ ներգրավվել նաև Թուրքիան ու Իրանը, ստանալով նաև իրավական լծակներ։ Այն տապալվեց, մինչդեռ հայկական կողմը պարբերաբար խոսում էր ԵԱՀԿ Մինսկի խմբի վերականգնման մասին, քանի որ դրանում կային որոշակի անաչառ ամերիկյան ու ֆրանսիական կողմեր։ Սակայն այս հարթակը եւս չեղարկվեց։ Net Price-ը սրա մասին նույնպես խոսեց, ասելով. ԵԱՀԿ Մինսկի խումբը որոշ ժամանակ է ինչ ֆունկցիոնալ մարմին չէ, բայց մենք պատրաստ ենք աշխատել երկկողմ ու բազմակողմ ձևաչափերով, որպեսզի լուծենք հակամարտությունը։ Պարզ ասած, խումբն իրոք անգործունակ է ու հույս ունենալ, որ այն կվերականգնի, առավել եւս Ռուսաստանի Դաշնություն արևմուտք առճակատման նման պայմաններում կարծես միամտություն է։ Բայց կառավարության նիստի ընթացքում այսօր հնչած շնորհակալությունները ըստ էության փաստում են, որ գործող իշխանությունները գոհ են արևմտյան կողմի ջանքերից ու գուցե ակնկալում են ավելին։ Լսենք։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այն երկրներին ու կազմակերպություններին,
ովքեր ստեղծված իրավիճակին արձագանքում են օբյեկտիվորեն եւ անկողմնակալ, հենվելով մարդու իրավունքների եւ երկրների ստանձնած միջազգային պարտավորությունների վրա։ Արդյոք պետք է պատրանքներ ունենալ, թե մեկ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստական է լինելու ամեն կերպ աջակցել Հայաստանին, դիմացը ոչինչ չպահանջելով, եւ ինչու ենք մենք վստահ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար տարածաշրջանում հարց լուծող դաշնակից Թուրքիան չի, որի ձեռամփել Ամերիկան ապահովելու է իր ներկայությունը հարավային Կովկասում, չէ՞ որ միջազգային քաղաքականության մեջ, ինչպես նշում էր ժամանակին ինքը Փաշինյանը, ազնվություն ու անկեղծություն չկա։ Ազնիվ ու անկեղծ է արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգները, թե սա գերտերություն է, որի համար կա մեկ շահ, ամերիկյան շահը, եւ արդյոք այդ ամերիկյան շահերի հետ այժմ համընկնում ունի հայկական շահ, այս թեման քննարկելու եմ, այդ թվում այս թեման քննարկելու եմ պատմաբան, քաղաքագետ, Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հայագիտության ծրագրի տնօրեն պրոֆեսոր Ստեփան Աստելյանի հետ։ Պրոֆեսոր, բարի երեկո, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Ես շնորհակալ եմ։ Պրոֆեսոր, Հայաստանում շատ է քննարկվում, զուգահեռներ են տարվում մերօրյա Հայաստանի, 2020 թվականի Հայաստանի եւ 1915-18 թվականների Հայաստանի միջև, շոշափելով, թե նմանությունները շատ են եւ մենք 100 տարվա կտրվածքով անգամ հիմա դասեր չքաղեցինք եւ գնում ենք նույն զրկանքներին։ Արդյոք նույնն է 100 տարի առաջվա եւ այսօրվա իրավիճակը ձեր դիտարկմամբ։ Ինչ է կարծում ռադիկալ, Ներողություն, բարոն Գրիգորյան, որ թվականները ծեր ցայնը քիչ մտած կհասնի ինձի։ Շատ բարի, կրկնեմ, 100 տարվա վաղեմության մասին է խոսքը։ 2020 թվականի Հայաստանը եւ 1915, 17, 20, 21 թվականների Հայաստանը ինչ ընդհանրություններ ունեն։ Այդ թվում նաեւ աշխարհաքաղաքականության կոնտեքստում։ Նախ չեմ կարծեր, որ իսկապես կարևոր է փախտadel առաջին հանրապետության շրջանին հետ հագարականոր որ նմանություններ կան անշուշտ, բայց ներկա վիճակը հասկանալու համար պետք է հիմնականապես հետսովետական անկախ Հայաստանի թիվանակիտությունը բրբդել, թե ինչպես քայլ առ քայլ ամբողջությամբ ինքզինքը գախյալ դարձուց մեկ բեդուտեն է, բոլոր մագարտակներու վրա, եւ ադիգա կգարձեմ, որ շատ ավելի օգտակար է, քան թե երթալ խոսիլ գարսի անգումի մասին 2020-ին եւ այլն։ Ընդհանուր առմամբ առաջին հանրապետության պատմության լայն ըմբռնումը 2020-ը օրինակ, այլ որ 2018-ին բարապետությունը ստեղծված էր հարավային Կովկաս, ռուսական գայսրությունը փլած էր եւ հեղափոխություն դերի ունենար Ռուսիո, բոլշևիկյան հեղափոխությունը, Թուրքիան հարաճացավ այս Օսմանյան գայսրությունը, բայց վերջը բաղդվեցավ եւ ստեղծվեցան 3 հանրապետություններ։ Սակայն երբ այդ բարապետությունը Կովկասի մեջ power vacuum գոչված վերջացավ 2020-ին, այդ հանրապետությունները անհետացան եւ գամած 2022-ի վերջավորության միացան խորհրդային միության։ Հետևաբար ներկա վիճակը ըստ ինձի մեծ օգուտ չեմ տեսներ ասպիսի փախտականներու վրա գետրոնանալով։ Շատ բարի, պրոֆեսոր, այդ դեպքում դառնանք իրապես այդ խորհրդային շրջանին հասկանալու համար, թե որտեղ ենք շեղվել։ Մենք սպիտակի երկրաշարժից հետո տապալված տնտեսությամբ, հստակ լուրջ խնդիրներով, Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ 94 թվականին ամեն դեպքում
հաղթական հրադադար կնքեցինք, այո, այն չամրագրեցինք պայմանագրերով եւ այլն, բայց հրադադարը հաղթական էր, մեր պայմանների վրա էր հենված։ Ապա ինչ դրանից հետո տեղի ունեցավ, ինչը սխալ գնաց։ Դուք նշեցիք իհարկե մի գործոն, որ մեր ամբողջ հույսը դրեցինք մի պետության վրա, այն է գուցե Ռուսաստանի Դաշնության։ Սակայն անգամ այդ դեպքում էլ մենք կարող էինք, չէ, հաջողել որոշակիորեն, աշխատել գուցե ավելի հստակ, ավելի ռազմավարական ուղղություններով եւ անգամ մեկ երկրի հետ համագործակցելով զարգացնել պետությունը։ Ապա ինչու չարեցինք։ Սա մեր ինքնության հարցն է, մեր կարողությունների, մեր հզորությունների պակասի հարցն է։ Ինչու անգամ այս դեպքում Ռուսաստանի Դաշնության պես գուցե վատ, բայց ինչ որ դաշնակից ունենալով չկարողացանք օգտվել այդ երկրից։ Հիմա երկու ցևով կարելի է հարցը դիտել, գարջը եւ ավելի երկար, գուզեի ավելի երկարով սկսել հակառականով, որ իսկապես պիտի ամփոփեմ եւ պիտի գետրոնանամ ասվերջին 10 տարիներում վրա։ Ավելի երկարը հետեւյալն է, նայեցեք, ցույցեր եղան 1988-ին եւ այլն, միտք բանին աներ, որ Ղարաբաղը պիտի անկախանա, պիտի միանա Հայաստանին, որոշումներ ակնվեցան այդ ուղղությամբ, հաղթանակով պատերազմեն ելանք, բայց ոչ միացում եղավ, ոչ Արցախի անկախության ճանաչում։ Թիվ երկու չախչախիչ հաղթանակեմը հետո Հայաստանը գնաց եւ ստորագրեց, ինչպես ասեմ, քիչ ասանք հավերժական զինադատարը, որը մեկ հարց չեր լուծել եւ ամեն բարակայի երկարադեպ զինադատարներ չկան պատմության մեջ, որ հավերժապես կգոյատևեն խոստումներու հիման վրա։ Արդեն իսկ սակարկություններու ընթացքին մադրիդյան սկզբունքները քիչ թե շատ ընդունելով Ղարաբաղի անկախության ճանաչման կամ հանգամանքի հարցը հրվեցավ նորեն գրեթե անորոշ աբակայիմը, հետևաբար գրեթե բաներ, այսինքն բավական լավադես պետք է լար հավատալու, որ եթե նույնիսկ բոլոր ամյուս գետերը ընդունվեին, օրմը Ադրբեջանը այդ հանգամանքը պիտի ընդուներ եւ վերջը դարիներ շարունակ սակարկությունները Մինսկի խումբի շարունակվեցան այդ սկզբունքներու հիման վրա։ Այսինքն Հայաստանը սկիզբեն զիջած է անկախության հարցը եւ ասիկա երկար պատմության իսկապես պիտի ասեի հագիր ջամփոփումն, բայց գուզեի գետրոնանալ վերջին քիչ թե շատ 13-14 տարիներում վրա։ Երբեսի որ մեկ բեդուտենե գախյալ դարձած ենք եւ այլն, որ մեկ փարոյական կամ գիտեք ատմդաձելագերբը, որ դարածված է հայերու մոտ, փարեգամ, թշնամի, չար, փարի եւ այլն, որ մեկ այդտիսակ արժևորում չի։ Բարձ է դիտելը, որ մեր գլխավոր դաշնակիցը 2009-ին սկսավ հսկայական գումարներու չափով զենքեր ձախել Ադրբեջանին, այսինքն 2009-ին 13 գարձեմ մոտ 75 կամ 80 100 Ադրբեջանի զենքերու կամ 73-ին 75 4 բիլիոն դոլարի բիլիոն ավելի եւ այդ վաճառքը շարունակվեցավ, բայց նաեւ Ադրբեջանը ավելի գնեց Հրյաստանեն, Թուրքիային եւ այլն, բայց նորեն թուրքական բանը ռուսական զենքի արևդուրը շարունակվեցավ շոշափելի դոգոսով մոտ 35-100 կամ 40-100 որքան որ գիշեր։ Ասիկա արդեն պետք է մտածել դար պետությունը, որ քննարկելու մարմին ունի, արժևորելու քաղաքականություն, որ փամը գանցնի գտարնա եւ պետք է
ցավալի գնալ, բայց պետք է որոշումներ առնել։ Վերջը եղավ 2015-ի երկրորդ կեսի Լավրովի պլանի ծրագրի միտքը, որ արդեն ադիգա պետք է լար բանը հիմնական մղիչ ուժը աս հարցը ցևով հարաուտյամբ լուծելու ադալ գամ անդեսվեցավ, գամ ալ ուժերու, կլաններու հարաբերության պատճառով որոշում չառնվեցավ եւ եկավ 4 օրվա պատերազմը ու բացահայտվեցավ արդեն, որ Հայաստանի բանակը Ադրբեջանի բանակի եւ ակտիական զենքերու դիմաց այդքան լավ չգրծավ գրվի։ Հոնալ որոշում չառնվեցավ եւ հանգեցանք աս ահավոր պատերազմին, երբ Ադրբեջանը դարիներ շարունակ ցևով մգրծած էր երկու թելի վրա խաղալ, այսինքն որևէ մեկ գողմե գախյալ չդառնալ, ոչ Ռուսիայեն, ոչ Ամերիկայեն, մոդի գլալ Թուրքիո եւ Հրեաստանի հետ, ինքը իր անկախությունը բահած էր եւ գրծավ բոլոր գողմերը օգտվել եւ երբ պատերազմը սկսավ, բացահայտորեն, ինչպես գիտեք, պարոն Գրիգորյան, մեկը մատը չշարժեց եւ հասանք այդ վիճակին ու գտնվինք այսօր։ Այսինքն ամփոփելու համար բեդությունը, որ մեքենա ունի ստեղծած է դարիներու ընթացքին որոշումներ առնելու լուրջ արժևորումներու հիման վրա, բրբդումի հիման վրա, հասկանալով թե դիմացին ինչ կնեգոր, ինչ է իր շահը, ինչ է իր փապակը, թուն ինչպես ադոր գրնաս հագաստել, վստահ եմ այդպիսի բեդությունը կոնե ամենաուշը 2015-ի վերջավորության գսեր, որ ադենը եկած է ասխնդիրը պաննելու, վերջնականացնելու։ Հայաստանը չրավ, ենթադրություններս մեկը, ադե որ մեծ մասամբ հիմնական ասպիսի ագդակին հարաբերություններու որոշումները գարնվեին մեկ ամսի գողմե հիմնականապես կգնալ ալ շուրջը 2-3 հոգի ագդակին գործած նախարար եւ այլն եւ հիմնված չէին համագարկային լուրջ բրբդումներու եւ արժևորումներու հիման վրա, այսինքն ինձի համար ապշեցուցիչ է հիշելը, որ պատերազմեն ամիսներ առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը մեծ վստահությամբ ասավ նոր պատերազմ, նոր խորեր, ադիգա ինչպես կարելի է ասել, այսինքն եթե արժևորած լայր դարբերությունը զենքերու եւ այլն բանակի չափի Ադրբեջանի հետ այդպիսի բան անգարելի է ասել։ Սո ասեր ասելիկս կգարձեմ, որ շատ ավելի արդյունաբեր է գետրոնանալը աս դարիներում վրա, կամ թե երթալ եւ անverջ առաջին հանրապետության հետ զուգահեռներ ընդգծել, հակառականոր որ կան զուգահեռներ։ Պրոֆեսոր, այդ դեպքում լավ, եթե մենք հետ չենք վերադառնում, համարում ենք, որ որոշակիորեն վերլուծել ենք, վեր ենք հանել խնդիրները, համակերպվել ենք մեր սխալների հետ եւ փորձում ենք դրանք շտկել, որքան ժամանակ առավելագույն ջանքներ դնելով հարկավոր կլինի Հայաստանի Հանրապետությանը շտկել իրավիճակը եւ գնալ դեպի զարգացման։ Եվ արդյոք այս դեպքում մենք պիտի փորձենք գտնել, դիվերսիֆիկացնել մեր արտաքին կապերը, գտնել պետություններ, գործընկերներ, որոնք օգտակար կլինեն մեզ մեր զարգացման հարցում։ Թե մենք արդեն հայտնվել ենք մի իրավիճակում, երբ սուբյեկտ չենք, օբյեկտ ենք։ Այո, պետք է նորեն շատ մոդեն արժևորելով Հայաստանի գաղվածությունը
պետք է ինչպես ասիկ զանազան պետություններու հետ գաբեր հաստատել եւ անոնցմե օգտվի եւ իրենքալ ցեզմե օգտվի որը ադե միջազգային հարաբերություններու օրենք այսինքն մտածել այդ հիմքի վրա որ Ֆրանսան բարեկամս է բանը ամուսը չար է ասիգա բարի է չեմ գիտեր որ պետությունը ինձի տավաջանեց ասիգա մտածելու ծև չէ պետք է գարենալ ռազմավարություն մշակել ռազմավարությունը դարիներու հիման վրա գերգալ գզեդերվի նաև ավելի ուժեր պետություններու ռազմավարութենեն ներս այսինքն պետք է ուժեր պետությունը շահմ ունենա թուն թերագադարություն ունենաս իր ընտանուր ռազմավարության մեջ լալգան անվերջ գոչերը որ ասիգա պետք է ինձի օգնե անիգա ինչու չօգներ եվրոպացիները ինչու չեն ներգոր at դեսակ վարվելագերբը որ հիմնված չէ որ մեկ ռազմավարական մտածելագերբի ոչ էլ մարդավարական իրականության մեջ գադարյալ վնասագար է Հայաստանի համար եւ իմ հույսս ադե որ արդեն իսկ քայլեր գարնվին հուսամ լուրջ սևով լայնցնելու Հայաստանի հարաբերությունները նկատի ունենալով նաև Հայաստանի գաղվածության թելեր Պրոֆեսոր հաշվի առնելով պատմական հետագիծը Հայաստանի այդ թվում նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների տեսանկյունից կարելի է ենթադրել որ Ռուսաստանի Դաշնության պատմության մեջ այս պահին եկել է մի փուլ երբ Ռուսաստանի Դաշնությունը ստիպված հետնահանջ է իրականացնում հարավային Կովկասից Հայաստանին ըստ էության ընձեռելով որոշակի կարճ ժամանակահատված շփումներ գտնելու աշխարհի այլ ուղղություններով եւ անկյուններում թե դուք նման հետնահանջ հիմա չեք նկատում Այսինքն Ռուսաստանը Հայաստանին արիտ կուտա շփվելու թուրքսի աշխարհի հետ չհասկացա հարցումը տեսեք Պրոֆեսոր, հիմա շատ է խոսվում այն մասին, ես երևի մի քիչ բարձր ասեմ, որ ավելի հստակ լինի։ Շատ են խոսակցությունները այն մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը հավանական է տարածաշրջանից մարտավարական նահանջի է գնում, հաշվի առնելով իրավիճակը ուկրաինական ճակատում։ Արդյոք դա այդպես է ձեր դիտարկմամբ եւ պատմական հետագիծը հայ-ռուսական հարաբերությունների հաշվի առնելով կարելի է ենթադրել, որ Հայաստանը այս փուլում շանս է ստանում շփվել աշխարհաքաղաքական այլ կենտրոնների հետ ռուսական թուլացող ազդեցության ներքո։ Ես գիտեք անպայման համոզված չեմ, որ Ռուսաստանը ցևով մարտավարական նահանջի մեջ է։ Այո, Ռուսաստանի թիրքը հարավային Կովկաս նույնքան ուժեղ չէ, կան սեբենք 90-ական թվականներուն, գհիշեք Մարեշախ Շապոշնիկովի խոսքը, որ եթե թուրքական բանակը համարձակի հարձակել երրորդ համաշխարհային պատերազմը կսկսի եւ այլն։ Ռուսաստանը նկատի ունենալով իր չափը աշխարհի մեջ, այսինքն Ռուսաստանի տնտեսությունը, գիտեք, վերջին դվյալները չնայեցա, բայց լավակույն բարակային գարձեմ Իտալիո տնտեսության չափն է, կամ Իսպանիո տնտեսության չափ եւ այլն։ Այդպիսի տնտեսությունով, որուն հատկանիշերը ծանոթ են ցեզի, մասսայական աղավարում, կոռուպցիա, լայնածավալ եւ այլն, չես կգնար երևակայել, որ պիտի մրցիս հսկայական տնտեսություններ ունեցող պետություններու հետ։ Հետևաբար Ռուսաստանը ինքը որոշեց շատ շիդակ ձևով իր տեսանկյունը, որ պիտի ձևով
նույնանման շահեր ունեցող եւ նաեւ որոշ հագասություններ ունեցող բեդություններու հետ կորձակցի եւ այդ բեդությունները մեկը Թուրքիան է բարոն Պուտինը նախագահ Պուտինը օրինակ հսկայական ջիկ տապեց աս վերջին ամիսները որ Թուրքիո դնդեսությունը գադարյալ չի փլի արդեն բավական քեշ վիճակի մեջ է եւ բարոն Էրդողանը վերընտրվի ինչպես գիտեք կորձակցեցան Սուրիա կորձակցեցան բան եւ կորձակցեցան հարավային Կովկաս հիմա աս ամբողջ երկար պատմությունը ինչ կուզեմ ասել գուզեմ ասել որ Ռուսիո դաշնությունը արժևորեց իր գարելիությունները եւ աս ջանաբարը որտեքրեց ինչպես գիտեք Թուրքիան գազի գետրոնը պիտի լա ռուսական հյուրեական գայան գշնվի Թուրքիա եւ հետաքրքրական է Հայաստանի ատոմագայանը նորը շնելու տրամչունի Ռուսիան բայց Թուրքիո ատոմագայանը ռուսական տրամով գշնվի եւ գնահատեսեմ որ չեմ գիտեր որ թվականին 2030 եւ իրենց արևդուրը 100 բիլիոն դոլարի պետք է հասնի հետեւաբար բարձրապես ասել որ Ռուսաստանը վերջացած է բանը շատ դգարացած է այո դգարացած է համեմատաբար փախտած անցյալին բայց ուրիշ դվյալ մնալ գա որ գարձեմ միտքերնից պետք է բահենք Եթե Ռուսաստանը գործընծնե հարավային Կովկասը, այդադեն իր բոլոր խնդիրները պիտի փոխադրվին հյուսիսային Կովկաս, որը մահմեդական շրջան է գադարյալ, ինչպես ասեմ, ազնիվ ցևով, փխրուն եւ վտանգավոր հետևաբար գմտածեմ թե որքանով Ռուսիան պատրաստ է ցևով շատ զիջիլ հարավային Կովկաս, որովհետև հոմ պիտի չի վերջանան իր հարցերը։ Հիմա վերադառնալու առիթին ես առիթի տեսակետը պիտի խոսեի այդ բանի մասին, որ ներկա վիճակի մեջ Հայաստանը բաղդավոր է փնտրել ուրիշ լուծումներ եւ ուրիշ եւ ստեղծել դարբեր հարաբերություններ բաղդավոր է թե արիտ է արիտ չէ այլ հարց եթե ոչ աբական շատ փայլուն չէ Ինչպես պրոֆեսոր Օրինակ մենք ունենք իրական հնարավորություն խորացնելու մեր փոխգործակցությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների կլինի, Ֆրանսիայի հետ կլինի, Եվրամիության հետ կլինի, եթե մեր տնտեսությունը 33-35%-ով կախված է Ռուսաստանի Դաշնությունից։ Եթե մեր էներգետիկ համակարգը, ենթակառուցվածքների զգալի մասը, ռազմավարական նշանակության օբյեկտները գտնվում են Ռուսաստանի Դաշնության տիրապետության ներքո։ Էլ չեմ խոսում գազամատակարարման մասին, մատակարարումների առհասարակ եւ արտահանման Հայաստանի, որի 1/3-ը ընկնում է Ռուսաստանի Դաշնության վրա։ Այդ ինչ հրաշք պիտի տեղի ունենա, որ Հայաստանը գտնի մի գործընկեր, որ կծածկի այդ ամբողջ ծավալը եւ հնարավորություն կտա թույլատրել այդ, այսպես ասենք, կախվածությունը բարեկամ Ռուսաստանից։ Ծեր բոլոր ասածները շատ շիդագ են, անորոմար երկու անգամ նախքին խոսքերուս մեջ շեշտեցի գախվածության թելերը եւ լավ արժևորել զանոնք, ասիգա հիմնական հարց։ Հիմա եթե բարեկամ պետություն է Ռուսիո դաշնությունը, պետք է բնականաբար լուրջ խոսակցություն ունենալ եւ անոր վստահություն տալ, որ մենք
բան, այսինքն ուղղակի թշնամի թագնալու եւ այլն որը մեկ փապակ չունին, բայց կոյադևելու վստահ փապակ ունի։ Եվ նկատի ունենալով ներկա երևույթներ աս վերջին տարիներուն ծիծաղելի հապ գազագերբությունը ու անդամներ իրարու թեմ կգրվին Կիրգիստան, Տաջիկիստան եւ այլն ու չորրորդ հոդվածը հապգի չի կործատրվի, այսինքն պաշտպանել անդամը, եթե ուրիշ մեկը կհարցակի վրան, պետք է իրականության թեմ հանդիման ելնել եւ թիվանակիդական արվեստը, եթե կորություն ունի ադիգա մեր երկրներս, այդ միջին եզրերը գտնել։ Նաև վերադառնալով Միացյալ Նահանգներուն, Եվրոմիության եւ այլն, որբեսի գարենայի ճշգրիտ պատասխան մտալ, պետք է դերյակ լայի, թե անոնք ճիշտ ինչ կխոստանան որ Հայաստանի։ Գրասնակով, բան, ասելը, որ մենք քեզի կսիրենք, քո թշնամիտ իմ թշնամիս է եւ այլն, ինձ համար այդ խոսքերը բատմապան եմ, նույնանման խոսքերու հանդիպած եմ Սասունի չարտերեն հետո 1894-ին, Համիդյան չարտերեն հետո 95-96 ցեղասպանության սկիզբը վերջին հոգս չէ թե տուն թշնամիս թշնամի դասե եւ այլն ինչ կխոստացվի գոր ստույգ ինչ կարելի է ստանալ ասմարտոցետ եւ ադոր փոխարեն ինչ պետք է դանք իրենց եւ ադիգա վտանգավոր է մեր հարաբերության համար Ռուսիո հետ կամ ոչ Հետևաբար գիտեք թյուրին է խոսիլը, բայց պետք է դվյալներ ունենալ, դերեկություններ ունենալ եւ բնականաբար աս վերջին հատկապես մեկ տարվա ընթացքին, երբ Միացյալ Նահանգները ցուցաբերեցին բացահայտ հետաքրքրություն Հայաստանի հանդեպ, Նենսի Պելոզիի այցելությունը, շատ կարևոր պաշտոնյաներու այցելությունները եւ այլն առանց գիտնալու թե ինչ գարաչարգվի գոր, ինչ լուծումներ գարաչարգվի գոր, հիմարության նշան պիտի լա երևակայական լուծումներ հոս ներկայացնել։ Պրոֆեսոր, եւ հաշվի առնելով այդ հանգամանքը, այս բոլոր հանգամանքները, որ Ռուսաստանը մեզ որոշակի ամփոփենք, Ռուսաստանը մեզ պատրաստական չի աջակցել դարձնել Իսրայել, ինչպես Ամերիկան դարձրեց Իսրայելի Իսրայել, բայց միևնույն ժամանակ այնպես չէ, որ Եվրոպան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են պատրաստական մեզ գալու աջակցել, ինչպես դա տեղի ունեցավ 100 տարի, 150 տարի առաջ։ Ապա մեր լուծումը ո՞րն է, բացարձակապես ինքնուրույն եւ միայնակի զգացողությամբ հասնել, չգիտեմ, կայացման, զարգացման, ինչպես եթե որևէ կողմի հետ չես փոխգործակցում։ Նախ եւ առաջ ընդհանուր առմամբ տուն քու ամենալավ պաշտպանն ես։ Այսի այդ մտայնությունը, որ դարածված է գարցեմ, որ մեկը պամը չի գնարնել մեզի մեր թեմ, որովհետև պան մենք հապգի մեջ ենք Ռուսիան գա, անցեր մխելի ենք, ադիգա թիվանակիդություն չէ, ադիգա հավատք է։ Եվ պավարար նշաններ գային, որ այդ վիճակը կփոխվի, եւ նկատի չառնվեց։ Նախ եւ առաջ պիտի սեի, հիմնարար բաները, ադե որ պետական մեքենան պետք է, ինչպես կսեք, գայունանա, մասնակիցանա, առանց ադոր արդեն դժվար է լուծումներ գտնի։ Թիվ 2 պետք է շիդակ թիվանակիդությունը վստահաբար Ռուսիո Դաշնության ճշգրիտ խոստումներ տալով, բայց նաև որոշ հանդգնություն պետք է տարբեր պետություններու հետ հարաբերություններ զորացնելու բացահայտ է օրինակ Հնդկաստանը, որ իր պատճառներու բերումով հետաքրքրված է Հայաստանով եւ խոշոր երկիր կարևոր բանակով
Հետևաբար ես այս վիճակը իբր սև եւ ջերմակ, այսինքն կամ Ամերիկայի կողմ դիտեմ, կամ Ռուսիա կողմ դիտեմ, ուրիշ լուծում չունենք։ Այդ ծևով չեմ դիտեր պետք է իսկապես ջգուն դիվանագիտություն հիմնված լուրջ արժևորումներու հիման վրա գաղվածության արժևորումներ, լուծումներ, որովհետև իմ դպավորությունս բարոն Գրիգորյան ան է որ այդ խոսքը որ խաղաղության տաշնակիր պիտի ստորագրվի եւ այլն քիչիկ մը գասկածով գմոդենամ այդպիսի ինքնավստահության պիտի ստորագրվեր անցյալ տարվա վերջավորությունն առաջ որքան որ գիշեմ շատ ուրախ գլայի եթե այս տարվա վերջավորությունն առաջ բամը ստորագրվի Ադրբեջանը բացահայտորեն խաղաղության ջամփան արած չէ որը մեկ նշան չկա այդ ուղղությամբ գսպասեմ որ յետևի նոր հարցեր ստեղծի աս լաչինի հարցի վերաբերյալ հավանաբար Թուրքսի ջնշումներու բերումով ժամանակը իր թեմը կաշխատի բայց համոզված եմ որ ուրիշ տեսակի հարց մը կստեղծվի վերջը Ադիգա օգտակար է բարոն Ալիևի ներքին շուգային համար իր ժողովրդին ձախել ասկայնականություն եւ ծևով նույնիսկ իր բաբային հետ մրցիլ հսկայական թեմք եւ գրնա օրմը իր չափազանցությունները իր թեմը դառնան լադիներեն խոսք մը կա նեկուիդ նիմիս ոչինչ պետք է չափազանցել ասիգա սանցարցակ թարցած է բարոն Ալիևը եւ այդ սանցարցակության մեջ լավ բան չկա բայց պետք է շատ արագ շարժիլ ստինձի ոչ ալ պետք է վստահիլ որ հայ-թուրքական հարաբերությունները անպայման երկար ընթացքեմը հետո արդյունքի մը պիտի հասնին պայմանաժամները մեկը թուրքական ընտրություններն են տեսնենք եթե թուրքական Թուրքիո ընտրություններն հետո բարոն Էրդողանը դեռ գպապակի շարունակել այդ ընթացքը գամ ջամփում վրա պայմաններ գտնվին հետևաբար աս միջավայրի մեջ այո ամեն ջիկ պետք է տապել դիվերսիֆիկացնել գսեք շատ արևմտահայերեն չէ բայց միակ լուծումն է որ գտնամ տեսնել եւ լավադերյակ եմ այդ բոլոր գաղվածությունները բարոն Գրիգորյան ադոր գլխավոր պատասխանատուները առաջին երեք նահատակները եղած Պրոֆեսոր անչափ շնորհակալ եմ որ ժամանակ գտաք ու այս կարևոր զրույցը թույլ տվեցիք ունենալ առաջինի ուղիղ եթերում ես հույս ունեմ մենք դեռ հնարավորություն ունենալու ենք շփվել կրկին շնորհակալ եմ ձեր տրամադրած ժամանակի համար առաջինի վերլուծական հիմնական թողարկմանը մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ որ պատիվ ունեի ուղիղ եթերում զրուցել քաղաքագետ Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հայագիտության ծրագրի տնօրեն պրոֆեսոր Ստեփան Աստերյանի հետ կապ հաստատելով Կալիֆոռնիա կարծես այս ժամի համար այսքանը մենակ մի թարմնորություն կա Արադ Միրզոյանը նոր փոխարտգործնախարար է նշանակել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրամանագրով ասվում է Վահան Կոստանյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Այս ժամի համար կարծես այսքանը շնորհակալություն եմ հայտնում մեր հեռուստադիտողներին օրվա ընթացքում առաջինի ուղիղ եթերում լուրերին, մեկնաբանություններին եւ հաղորդումներին հետևելու համար մեր բոլոր հարցազրույցները եւ մեկնաբանությունները արդեն տեղադրված են մեր պաշտոնական Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում կարող եք դրանք դիտել, թողնել ձեր մեկնաբանությունները,
Տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, մնացեք խաղաղությամբ, առայժմ։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր My Team հավելվածը շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Team Telecom Armenia, շեյքիր եւ շահիր։ Վերջապես, Կինոդարան հավելվածը հասանելի է iOS եւ Android համակարգերի համար։ Ներբեռնեք Կինոդարան անվճար հավելվածը եւ ձեր սիրելի կինոֆիլմերը, սերիալները, հեռուստատեսային թողարկումներն ու հաղորդումները դիտեք ձեզ հարմար պահի, առանց ընդհատումների եւ բարձր որակով։ Կինոդարան, երբ սիրելի նախագծերը այսքան մոտ են։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինը եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Հայաստանի հակառակորդները Ֆրանսիայի հակառակորդն են։ Նախորդին հայտարարել է Ֆրանսիայի ներքին գործերի նախարարը, որը մասնակցել է Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների ամենամյա ընթրիքին եւ ներկայացրել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարարի մասնակցությունն ինքնին այս ընթրիքին որպես նախագահ Մակրոնի պատվիրակ իհարկե բավականին տպավորիչ քաղաքական մակարդակ է։ Իսկ նրա հայտարարությունը բնականորեն թևածում է հայկական լրահոսում, սոցցանցերում, որտեղ իրապես աննախադեպ հայտարարություն է։ Հայաստանի հակառակորդները նաև Ֆրանսիայի հակառակորդն են։ Ում է օրինակ Ֆրանսիան համարում Հայաստանի հակառակորդ եւ ըստ այդմ նաև իր հակառակորդը։ Հնարավոր չէ ստույգ այս հարցին պատասխանել եւ գուցե պետք էլ չէ։ Ավելին, պետք է նկատի ունենալ մի հանգամանք, որ մի բան է հակառակորդի ընկալումը Ֆրանսիայի մեծության շրջանակում եւ մեկ այլ բան է Հայաստանի շրջանակում հակառակորդի ընկալումը։ Այստեղ է սկզբունքային հարցը։ Մի բան է որևէ հակառակորդ Հայաստանի համար պատերազմից ծանր հետևանքով դուրս եկած, բարդ ռեգիոնում ծանր մարտահրավերներ ունեցող, էապես թուլացած տնտեսությամբ փոքր Հայաստանի համար եւ մեկ այլ բան է հակառակորդ Ֆրանսիայի միջուկային գերտերություններից մեկի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մեկի միջազգային հարաբերություններում կարևոր դերակատարներից, խաղացողներից մեկի համար։ Ըստ այդմ դա ենթադրում է արդեն լիովին տարբեր քաղաքականություն հակառակորդների հանդեպ։
Նույն հակառակորդի հանդեպ, եթե անգամ տեսականում դիտարկում ենք դա, ելնելով ներքին գործերի նախարարի հիշյալ ելույթից, Հայաստանն ունի մի քաղաքականության եւ անելիքների խնդիր։ Ֆրանսիան ունենալու է բոլորովին այլ քաղաքականություն եւ վարքագիծ։ Ըստ այդմ, ծայրահեղ միամտություն է լինելու մտածել կամ կարծել, թե Ֆրանսիան Հայաստանի հետ ուսի կռվելու է նրա նույն հակառակորդի կամ հակառակորդների դեմ։ Այդ ընկալումները կլինեն Ֆրանսիայի տրամաչափին խիստ անհամարժեք, հետևաբար ոչ թե կօգնեն այդ տրամաչափի կրող Փարիզի հետ Հայաստանի արդյունավետ հարաճուն երկխոսության ձևավորմանը, գործընկերային հարաբերությունների եւ ջերմ բարեկամության խորացմանը, այլ հակառակը կբերեն հիասթափությունների։ Եվ ուրեմն հայ-ֆրանսիական հարաբերության գերխնդիրը ոչ թե այն է, որ պետք է միավորեն ընդհանուր հակառակորդները, այլ պետք է միավորեն ընդհանուր արժեքները, գաղափարները, ընդհանուր նպատակները, ընդհանուր գործերն ու նախաձեռնությունները։ Դրանք պետք է դառնան հայ-ֆրանսիական հարաբերության շաղախը, այլ ոչ թե որևէ հակառակորդ կամ հակառակորդներ։
Հակակոռուպցիոն դատարանում կայացել է Պաշտպանության նախկին նախարար Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի ենթադրյալ ապօրինի գույքի գործով նիստը։ ՏՏԽ-ի խոսքով Օհանյանի կողմից կամ նրա ցուցումով ապօրինաբար զավթվել է Սևանալճի ափամերձ ավելի քան 1 հեկտար մակերեսով հողամասը։ ՏՏԽ-ազությունը առաջարկում է բռնագանձել տարածքներ եւ մի քանի բնակարաններ Նալբանդյան փողոցում, Վահագնի թաղամասի շքեղ տունը, մոտ 1 միլիարդ դրամ Lexus մեքենա։ Քննության տվյալներով Օհանյանը արխիվաճառքի գործարք է կատարել կնոջ բարեկամի եւ օգնականի անուններով։ Օհանյանը դատարանում հերքել է մեղադրանքները։ Դիզվառելիքի սուբսիդիայի խոշոր հափշտակության գործով ամբաստանյալ Սերժ Սարգսյանի դատաքննությունը շարունակվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանում։ ՎԿ Սևան Քոչարյանը դատարանում նշել է, թե գործարար Բարսեղ Բեգլարյանի ցուցումով զանգում ասում էին, թե ինչու է էժան գնով բենզին վաճառում։ Հիշեցնենք, Սերժ Սարգսյանը մեղադրվում է մի քանի հանցակիցների հետ 489 միլիոն դրամի գումար հափշտակելու մեջ։ Այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում մահացել է 2 տարեկան աղջնակ։ Երեխան հիվանդանոց էր տեղափոխվել Կոտայքի մարզի գյուղերից մեկից։ Հիվանդանոցում լարված իրավիճակ է ստեղծվել, ոստիկաններ են ժամանել, քննչական կոմիտեն քրեական գործ է հարուցել, իսկ հիվանդանոցից հայտնել են, թե երեխան արդեն մահացած է տեղափոխվել։ Այսօր ժամը 8:30-ի սահմաններում Կոմիտասի Պողոտա Գյուլբենկյան փողոցի խաչմերուկում բախվել են Toyota ամենագնացն ու Range Rover մակնիշի մեքենան։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Երկու վարորդները ենթարկվել են ստապության փորձաքննության, եղել են սթափ, սակայն վթարի մեջ մեղադրել են միմյանց։ Toyota-ն հաշվառված է կառավարության հաշվեկշռում եւ սպասարկում է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում 15 զինվորի կյանք խլած ողբերգության գործով քրեական հետապնդում է հարուցվել Զորամասի թիկունքի պետ, հրամանատարի թիկունքի եւ կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալ Գոռ Աղեկյանի նկատմամբ զինվորական պաշտոնեական անփութության հոդվածով։ Աղեկյանը ձերբակալվել է։ Քննչական կոմիտեն դիմել է դատարան հրդեհի գործով ձերբակալված սպային կալանավորելու միջնորդությամբ։ Քննության տվյալներով կացարանում վառարանը վառել են ավտոբենզինով, որի հետևանքով էլ բռնկվել է հրդեհը։ Վաշտի 15 պարտադիր ժամկետային զինծառայողներ մահացել են, իսկ սպան եւ 4 պարտադիր ժամկետային զինծառայողներ ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ազգային անվտանգության ծառայության 2 աշխատակիցներ ենթադրյալ անօրինական գործողություններ են կատարել Հնդկաստանի քաղաքացու նկատմամբ։ Նրանք մեղադրվում են Սանդիպ Արջունի Կաուշիկիից շորթմամբ առանձնապես խոշոր չափով կաշառք ստանալու եւ պաշտոնեական լիազորություններն անցնելու մեջ։ Էդիկ Ափոյանը, Գևորգ Գաբրիելյանն ու Գոռ Մարտիրոսյանը հնդիկ գործարարից մի քանի անգամ գումար են շորթել, ահաբեկել, մի անգամ էլ հնդիկին եւ նրա ընկերոջը տարել են Արմավիրի մարզի Աղավնատուն գյուղի տներից մեկը, որտեղ նրանց հասցեին հնչեցրել են սպառնալիքներ, նրանց տվել բահեր, պահանջելով փորել իրենց գերեզմանը։ Գործի քննությունը դեռևս 2019 թվականին էր սկսվել, այժմ գործը մակագրվել է դատավոր Մնացական Մարտիրոսյանին։ Ազգային անվտանգության ծառայությունում քրեական վարույթ է նախաձեռնվել գլխավոր շտաբի պետի օգնականի կողմից խոշոր հողակտորի յուրացման դեպքով։ Հիշեցնենք, հետքը պարզել էր, որ հողամասը պաշտպանության նախարարությունից 25 միլիոն դրամով ձեռք էր բերել գլխավոր շտաբի սպառազինության վարչության նախկին պետ, այժմ շտաբի պետի օգնական Պողոս Պողոսյանը, որը 44-օրյա պատերազմից անմիջապես հետո հողամասը նվիրել էր Զոնքանչին, իսկ նախորդ տարվա սեպտեմբերին նույն հողամասը 420 միլիոն դրամով վաճառել պատգամավոր Իշխան Զաքարյանի որդու ընկերոջը։ Հայաստանում կեղծ թղթադրամների իրացնելու դեպքերը 2022-ին նվազել են, հայտնաբերվել է 297 դեպք, 21-ին այդ թիվը եղել է 451։ Միայն Երևանի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում նախորդ տարի 96 վարույթ է նախաձեռնվել, որոնցով մեղադրյալների եւ կալանավորների թիվը 8-ն է։ Ոստիկանները 3 Փափազյան փողոցի երկրորդ նրբանցքում հայտնաբերել զենգզինամթեր կապորինի պահելու եւ կրելու համար ձերբակալել եւ ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել 37-ամյա մի տղամարդու։ Բաժնում անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են թմբուկավոր ատրճանակ, լիցքավորված 9 փամփուշտով եւ բարդ փականով դանակ։ Բարձրագույն դատական խորհրդում այսօր հրապարակվել է Վճռաբեկ դատարանի դատավոր Սուրեն Անտոնյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության որոշումը։ Ըստ այդմ, դատավոր Սուրեն Անտոնյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցվել են։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից ու վերջնական է։ Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի Արևմտյան մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Էքսպրես բեռների փոխադրմամբ զբաղվող ընկերությունը Մեծ Բրիտանիայից Հայաստանի Հանրապետությունը ներմուծել շուրջ 560 հարաքանի։ Արևմտյան մաքսատուն վարչության մաքսային ծառայողների կողմից իրականացված մաքսային գործառույթներից հետո հարաքանիները հանձնվել են էքսպրես բեռների փոխադրմամբ զբաղվող ընկերությանը քաղաքացիներին հանձնելու նպատակով։ Մաքսային գործառույթների ավարտից հետո մաքսային հսկողության գոտուց դուրս ընկերության աշխատակիցների կողմից կատարվել են արաքանիների բեռնում վերոնշյալ ընկերությանը պատկանող ավտոմեքենայի բեռնախցիկ։
Ունենալով հիմնավոր կասկածներ առերևույթ մաքսային կանոնների խախտման վերաբերյալ, Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության կարգո բեռնային համալիրի տարածքում կրկնակի զննման է ենթարկվել ընկերությանը պատկանող ավտոմեքենայի բեռնախցիկը։ Զննման արդյունքում պարզվել է, որ բեռնված առաքանիների մեջ առկա է 10 չհայտարարագրված առաքանի, ընդհանուր շուրջ 5.2 միլիոն դրամ արժեքով։ Դեպքի առնչությամբ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 307-րդ հոդվածի հատկանիշներով նշանակվել է ավելի քան 1 միլիոն դրամի չափով տուգանք։ Միաժամանակ նշված առաքանիների ներմուծման համար արդեն իսկ հայտարարատուների կողմից վճարվել են օրենքով սահմանված մաքսային վճարները շուրջ 485,000 դրամի չափով։ Հաշվի առնելով վերոգրյալը, պետականի կամուտների կոմիտեն հորդորում է փոխադրողներին պատշաճ կատարել իրենց գործառույթները։ Պետականի կամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Հունվարի 19-ից 3-ը ոստիկանության Արարատի բաժնում հաղորդում տվեց մի քաղաքացի, նա հայտնեց, որ 2 օր առաջ գողություն է կատարվել Նոյակերտ գյուղում գտնվող չբնակեցված եւ իր տնօրինմանը հանձնված տնից։ Դեպքի վայր մեկնած բաժնի օպերատիվ խումբը պարզեց, որ կոտրել էին շինության փայտե դուռը եւ գողացել զոդման սարք, էլեկտրական պտուտակահան, ջրատաքացուցիչ եւ այլ կենցաղային իրեր։ Ձեռնարկվեցին անհետաձգելի միջոցառումներ, իսկ բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումների արդյունքում ստացան տվյալ, որ գողություն կատարել է նույն գյուղի բնակիչ 17-ամյա մի երիտասարդ, գողոնն էլ գտնվում է նրանց տան խորդանոցում։ Ահազանգից ժամեր անց պատանին ձերբակալվեց ու ներկայացվեց Վեդու քննչական բաժին։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հունվարի 19-ին եւ 20-ին Մասիսի բաժնի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկաններն ապօրինի թմրաշրջանառության 2 դեպք են բացահայտել։ Նրանք Արարատի մարզի տարբեր բնակավայրերում հայտնաբերել, ձերբակալել ու բաժին են տեղափոխել 26 եւ 43 տարեկան 2 տղամարդու։ 26-ամյա երիտասարդի մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված մի քանի գրամ քաշով։ Նմանատիպ զանգվածներ եւ կաթուցիչ էլ հայտնաբերվել է 43-ամյա տղամարդու եւ նրա տան խուզարկությամբ։ Դեպքերի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունվարի 22-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի առաջին վաշտի ոստիկանները Ազատության պողոտայի եւ Պարյուր Սևակի փողոցի խաչմերուկում ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին են տեղափոխել 33 եւ 35 տարեկան 2 տղամարդու, երկուսն էլ Արմավիրի մարզի Փարաքար գյուղի բնակիչ։ 35-ամյա տղամարդու վարած BMW մակնիշի ավտոմեքենան էլ տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 33-ամյա տղամարդու խուզարկությամբ ոստիկանները հայտնաբերեցին մոխրացած հետքերով կաթուցիչ եւ 2 փաթեթ, ըստ նրա զանգվածները մարիխուանա եւ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ են։ Ավտոմեքենայի սրահում էլ հայտնաբերվեց թղթե փաթեթ լցված մարիխուանայի նմանվող զանգվածով։ 35-ամյա տղամարդը հայտնեց, որ թմրանյութը ձեռք էր բերել տելեգրամյան ալիքներից մեկով։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես Շիրակի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը, մասնավորապես Կումայրիի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաեւ Անիի բաժնում։ Հրազենը բաժին էր բերել Շիրակավան գյուղի բնակիչներից մեկը։ Ախուրյանի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Ազատանի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է թմբուկավոր ատրճանակ ու ռազմամթերք։ Որսորդական հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք էլ արձանագրվել է Ամասիայի բաժնում շնորհիվ բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաեւ Արագածի բաժնի ոստիկանները։ Արդյունքը Կալաշնիկովի ինքնաձիգի, որսորդական հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Ապօրինի պահվող Կալաշնիկովի ինքնաձիգի ու ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք է արձանագրվել նաև ոստիկանության Վայքի բաժնում։ Արդյունավետ էր նաև Վաղարշապատի քրեական հետախույզների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել են ինքնաշեն ատրճանակի եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Ակոսափող հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնումն էլ արձանագրվել է Վարդենիսի բաժնում շնորհիվ բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։
Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 56 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 16, խարդախության 6, մարմնական վնասվածք պատճառելու, անձնական ունեցվածքի գողության, յուրացնելու կամ վատնելու եւ ընտանեկան բռնության 4-ական, զենք զինամթերքի առգրավման ու թմրանյութի իրացման 2-ական, շորթման, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու, դրամանենգության այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող, անցած մեկ օրում արձանագրվել է 10 պատահար, 1 մարդ զոհվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Karabakh serait coupé de toute communication avec le monde extérieur. Selon les Arméniens, le corridor serait aujourd'hui toujours fermé. Seuls quelques véhicules du CICR pourraient transporter un nombre limité de patients très malades vers l'Arménie. Pour les Arméniens, il s'agit clairement d'une violation des accords de paix tripartite du 9 novembre 2020 qui devait assurer une complète liberté de circulation des citoyens, des véhicules et des biens entre l'Arménie et le Karabakh à travers le corridor de Latchine. À noter que la responsabilité de l'application de cet accord reposerait normalement sur les forces de maintien de la paix russe qui seraient restées complètement passives face à cette situation. Alors, deux versions, comme toujours diamétralement opposées, on en a l'habitude. Mais il semble y avoir eu, et sans doute aujourd'hui encore, un blocus du corridor de Latchine. Outre la prise de position claire de la Cour européenne des droits de l'homme du 21 décembre dernier, dont j'ai déjà parlé, de multiples interventions internationales se sont succédées. Le blocus a été évoqué au Conseil de sécurité des Nations Unies le 20 décembre 2022, avec des prises de position claires des représentants de la France, du Royaume-Uni, de la Chine, de la Russie, de l'Irlande, de l'Inde, du Brésil, de la Norvège. Le message de ces différents pays a été unanime. La réouverture du corridor pour éviter une escalade et créer une crise humanitaire est indispensable. Notons par ailleurs, entre bien d'autres, la déclaration du 16 décembre du porte-parole du département d'État des États-Unis qui s'inquiète de la fermeture du corridor qui pourrait engendrer de graves conséquences humanitaires et appelle l'Azerbaïdjan à rétablir la libre circulation dans le corridor de Latchine. Finalement, le Parlement européen a adopté le 19 janvier une résolution sur la violation des droits humains au Haut-Karabakh, demandé la levée du blocus, la mise en place d'une enquête humanitaire de l'ONU et de l'OSCE et dénoncé l'inaction des forces russes de maintien de la paix. Toute la communauté internationale s'est mobilisée sur ce sujet avec une position unanime. Alors le but aujourd'hui, l'espoir que l'on peut formuler, c'est une normalisation sans délai de la situation avec des mesures efficaces pour établir les possibilités de déplacement dans le corridor de Latchine et résoudre au plus vite les problèmes d'approvisionnement en nourriture, médicaments et moyens énergétiques et ainsi éviter un drame humanitaire. La balle est dans le camp des autorités d'Azerbaïdjan et deux possibilités s'offrent à ces autorités. Soit, sans délai, elles apportent la preuve de la fatuité des allégations proférées, pas uniquement avec des mots, mais sur la base d'une observation internationale indépendante sur place, ces tout prochains jours selon des modalités à discuter. L'idéal serait d'autoriser l'accès du corridor aux co-rapporteurs des deux pays en litige. Soit, autre possibilité, en procédant sans délai à la levée du blocus existant. Il serait très problématique de devoir constater dans quelque temps que cette situation aura débouché sur un drame humanitaire. Les autorités azerbaïdjanaises devraient alors en répondre. Merci pour votre attention. Merci à vous, Pierre-Alain. Now in the debate, I first call the 5 speakers on behalf of the political groups, and first speaker is Madam Boriana Aberg from Sweden on behalf of the EPP group. Boriana, you have the floor, 3 minutes. Thank you, Mr. President. Dear colleagues, it is with great sadness that we once again are debating about the humanitarian crisis in Nagorno-Karabakh. Yet again, the debate is at the bottom of the agenda and very few of the members of the Assembly are present. The suffering of 120,000 people of Nagorno-Karabakh deserve greater attention.
But before anything else, they deserve that their fundamental human rights are respected. It's not a question of territorial integrity. It's not a question about Armenia or about Azerbaijan. It's a question of human rights. Since the Lachin Corridor, the only road that links Nagorno-Karabakh and Armenia was blocked by so-called environmentalists on December 12, a humanitarian crisis has struck its residents. There is a shortage of food, and a Russian stamp-based system has since been introduced. Medicine, including for children and persons with long-term medical conditions, are largely unavailable. Furthermore, during the blockade, the gas supplies were disrupted on 2 occasions. In that also lies the problem of electricity supply after Azerbaijan damaged the only high-voltage power line which supplies Nagorno-Karabakh. The line is not restored yet, as the Azerbaijani forces did not allow reparation teams. People in Nagorno-Karabakh are freezing and starving in the darkness. This darkness also covers informational darkness, since one internet cable was cut by so-called activists on the 12th of January. Recently, the US Secretary of State Blinken spoke with Azerbaijan's President Aliyev to urge an immediate reopening of the Lachin Corridor. Prior to that, the European Parliament approved a resolution in which it urged Azerbaijan to release Armenian prisoners of war, to withdraw its troops from Armenia's sovereign territory, and to open the Lachin Corridor. The Secretary General of Council of Europe, the Commissioner of Human Rights, and the rapporteurs of Azerbaijan and Armenia also made statements about the blockade. Evidently, there is significant international pressure, further strengthened by the fact that the European Court of Human Rights indicated interim measures to Azerbaijan on this subject. Unfortunately, Azerbaijan has decided to ignore these pleas. Hence, I want to ask, what actions need to be taken in order for Azerbaijan to fulfill its commitments as a member of the Council of Europe? Thank you very much, Boriana. Thank you very much. I have to be a bit strict, so to give as many possible speakers the floor. Prochain orateur est Monsieur Bertrand Bouix de la France. Il parle au nom du groupe ADLE. Bertrand. Merci, Monsieur le Président. Mes chers collègues, ce débat d'actualité, il est essentiel. En effet, le corridor de la Chine est une ligne de vie pour la population du Haut-Karabakh. Cette voie, reliant le territoire à l'Arménie, permet l'accès et les approvisionnements du Haut-Karabakh. Conformément à la déclaration trilatérale du 9 novembre 2020, la République d'Azerbaïdjan s'est engagée à garantir la sécurité des déplacements des personnes, des véhicules et des marchandises le long du corridor de la Chine dans les 2 directions. À la suite d'une initiative française, la communauté politique européenne, qui s'est réunie pour la première fois à Prague le 6 octobre dernier, en présence des premiers ministres arméniens et présidents azerbaïdjanais, a permis des avancées, notamment le déploiement d'une mission d'observation de l'Union européenne. Le Conseil de l'Europe, bâti sur le socle des droits de l'homme et des libertés fondamentales, doit pouvoir participer à ces missions d'observation. En effet, se rendre compte par nous-mêmes de l'état de la situation sur place me semble absolument nécessaire. En tout état de cause, d'une part, les entraves mises à la circulation sur le corridor entraînent des conséquences humanitaires graves pour la population locale. Je n'ai besoin ici de décrire les effets du manque de nourriture, de médicaments ou de combustible de chauffage. D'autre part, le corridor ne peut être utilisé pour encourager les départs sans retour de la population arménienne du Haut-Karabakh, du fait d'une vie devenue impossible dans cette enclave. Toute évolution sur le terrain ne peut résulter que d'un dialogue politique entre les 2 parties. Mon pays, la France, en tant que membre du groupe de Minsk, reste pleinement engagé en soutien aux négociations en cours à la suite des rencontres de Bruxelles, Prague et Washington.
Quant à nous, pays européens et singulièrement les pays membres de l'Union européenne, nous devons tenir les deux bouts de cette corde. Maintenir la coopération avec l'Azerbaïdjan est certes important, mais tout accord, aussi nécessaire soit-il pour les deux parties, ne doit pas nous faire oublier que notre continent est d'abord une communauté d'esprit, une communauté qui en partage le respect des droits de l'homme, des principes démocratiques, des libertés fondamentales et notamment de la liberté d'expression. Cette liberté doit être garantie à la population azerbaïdjanaise, mais également arménienne, quel que soit son lieu de résidence. J'appelle donc les pays de notre continent à un engagement fort pour régler ce conflit qui est un peu oublié, mais qui a cependant déjà trop duré. Merci. Merci à vous, Bertrand. Now we are going to listen to Madam Jill Mortimer from the United Kingdom, and she speaks on behalf of the European Conservatives. Jill, you have the floor. I'm deeply saddened to hear that hundreds of people have died in and around Nagorno-Karabakh in recent months, and that the situation there is degrading further. I understand that the origins of the conflict between Azerbaijan and Armenia in this region can be traced back almost a century, rekindled by the fall of the Soviet Union and boiling over into two terrible wars in the last 30 years. But what have these wars achieved? They've not yielded anything like a permanent settlement or a positive relationship between the countries. Even the prisoners of war are unreturned. If these countries want to live at peace with each other as good neighbours, they must find a way to talk to each other with honesty and in good faith. I call upon the governments of Azerbaijan and Armenia to engage with the efforts of the OSCE to secure peace and stability. What we have now is a slow march into a humanitarian disaster that we must avert. Regardless of their motives, the protesters blocking the Lachin corridor are only helping to worsen the growing crisis. I urge all parties to the trilateral statement of the 9th of November 2020 to reaffirm that the Republic of Azerbaijan shall guarantee safe movement of people, vehicles and cargo in both directions along the Lachin corridor. This is the key to keep the situation within the framework of the rules-based international order, as opposed to slipping back into further chaos and conflict. Any movement in that direction must be stopped. It is unthinkable that this region will enter into a further period of violent conflict, and what will happen to those who will pay the price if this happens. I urge Armenia and Azerbaijan to save their people from future further catastrophe. For people to live as neighbours tomorrow, they must act as friends now. I am in no doubt that rights and wrongs have been committed and suffered by both sides, but the only way to protect the innocents who will suffer the terrible and inevitable harms of conflict is by reconciliation and a willingness to move forward, drawing a line and creating a positive narrative. The first step is the reopening of the Lachin corridor. However, let me be clear. Reconciliation is a two-way street, and the corridor must be used for good intention only, the legitimate movement of people, goods and humanitarian aid, and not used as a cover for the movement of contraband, military or arms. Nothing can be gained from more agitation. Further violence begets further hatred, deeper resentment and a bleaker future for both countries. Let the opening of the Lachin corridor be a new beginning, a new chapter in sincere and honest negotiations to suture these wounds. Let us seize the opportunity to build a future where Armenians and Azeris can live peacefully as neighbours. Thank you very much, Jill. Now we are going to listen to Mr. George Katrougalos from Greece, and he speaks on behalf of the Unified European Left. George? Thank you very much, Mr. Chairman. When we were discussing the situation in Kosovo, I mentioned the old saying that the Balkans have been the powder keg of Europe. Caucasus risks to be another area that could be explosive in the years to come for similar reasons: existence of minorities, disputed territories. We are not discussing here, of course, the geopolitical aspects of the conflict, just the humanitarian. But we must have in mind that in all situations, respect of international legality and what has been already agreed is fundamental.
Here we have also the particularity that the facts are also disputed. The Azeri side denies there is a blockade. It is not meaningful to discuss if we do not have an agreement to the facts. And here I think that we can easily agree to the fact that blockade exists. The possibility of some vehicles of the Red Cross to carry some patients at life-threatening situation does not mean that the corridor is open. And the proof for that is that all sides that have a possibility to have a direct, let's say, understanding of the situation, like the United States or France, have already condemned this blockade. Our rapporteur has reminded us the harsh criticism of the American foreign minister, who cannot be accused to be one-sided or that he wants to promote the national interests of the one or the other side. And we have again, as previous speakers have said, also allegations that other aspects that guarantee a normal life to the citizens of Nagorno-Karabakh, like the provision of gas and electricity, are now blocked. So, my proposal is to endorse what the European Parliament has already endorsed. First of all, to condemn the blockade. It is self-evident. Then to ask all parties, and especially now Azerbaijan, because this is the party who seems not to implement the trilateral statement of the 9th November 2020, to fully respect it. And also to ask both parties, not just to demonstrate restraint, but also to fully respect international legality. And also what has been agreed till far. For instance, the statement of Minsk Group co-chairs of the 15th of November. And also this organization can be a forum of reconciliation and not just a confrontation between the two countries involved. Thank you, Mr. Chair. Thank you, George. And now the last speaker on behalf of the political groups is Mr. Konstantinos Efstasiou from Cyprus, and he speaks on behalf of the group of Socialists, Democrats and Greens. Konstantinos. Thank you, Mr. Chair. There are cases when we must be clear, when humanitarian issues are involved, we have to be rigid. That is why we call on the Azerbaijani authorities to ensure freedom of security of movement along the Lachin corridor in accordance with the trilateral statement of 9 November 2020. Restrictions to freedom of movement in this strip of land are causing significant distress to the local population and has the potential to create a humanitarian crisis. Access and supplies to the Nagorno-Karabakh must be unconditionally restored, and Azerbaijan must honor the trilateral agreement and guarantee the safety of people, vehicles and goods moving along the corridor. This is the sole road connecting Armenia to Nagorno-Karabakh. As a result of the blockade, thousands of people are stranded and unable to reach their homes, including children. This alarming situation threatens to derail the fragile peace process and may well lead to a resumption of violence. This could have disastrous consequences, impacting not only people of Armenia and Azerbaijan, but the wider South Caucasus region and beyond. As member states of the Council of Europe, in accordance with our values and principles, we call upon the Azerbaijani authorities to immediately open the corridor and desist from any action that could fuel further tensions in an already volatile situation. I have personally visited Azerbaijan twice, and I have never been to Armenia. I can assure that Azerbaijani people are gentle, polite, and tolerant. This is why I'm so frustrated with the situation in Lachin and the deliberate acts which seek to victimize amachos. Amachos is a Greek word for the people who do not carry arms and cannot defend themselves. That is a mother who cares for her children, the family man who cares for his parents, or the child that needs protection, food, and shelter. Victimized just because they are Armenians or Christians. After all, we all deserve a better future in Europe and in the whole world worldwide, notwithstanding our ethnicity, nationality, language, or religion.
leaving people starving, freezing without medicine, electricity, water supply, nor dignity actually amounts to an act of genocide. One of the elements defining genocide is deliberately inflicting harsh conditions of life calculated to bring about the physical destruction of a group. Dear colleagues, we are at the tipping point of the genocide. Let us not victimize people in order to gain political terms or for reasons of national interest. Every single person in this world deserves to live in dignity and in full respect of their human rights. The message must be clear. Stop the Lachin blockade. Thank you, Konstantinos. Next in the debate, I call Mr. Kimmo Kiljunen from Finland. Kimmo. Mr. President, I would like to start to saying pity, pity, pity. Session after session, at the final days, we have the discussion about the desperate conflict between two nations, Azeris, Armenians, who have lived centuries close to each other, that there is a war, tensions, and problems. That is very pity. Now we do have the discussion about the potential major blockade of Lachin corridor and total blockade of the Nagorno-Karabakh as a whole. And obviously, if that is fully implemented, the blockade, there is a major humanitarian crisis, even catastrophe, which we will witness. So this is a very, very warning situation. Unfortunately, we hear contesting parties interpreting the situation totally differently. We will, and you will soon hear the interpretations and differences. We hear that the Lachin corridor is closed and no transport, including maybe a few ambulances, but no transport whatsoever. Nagorno-Karabakh is isolated also. Otherwise, the gas lines have been cut, the power lines have been also cut, etc., etc. Major problem, 120,000 people living in these type of conditions and isolation. That argument is there. And the other side is saying there is actually only control, that there will be no military traffic vis-a-vis from Armenia to Nagorno-Karabakh, otherwise no problems, supposed to be no problems. If there are problems, the problems are not Azeris. That's the argumentation. Azeris officials or even civic society people. The problems are Russians, Russian mafia, etc., etc. Even eco-activists have made the blockade there, etc. Ladies and gentlemen, Mr. President, there's a total confusion. We have a confusion. My hope, my request is, let's have there an impartial international observation mission which observes the situation and verifies it. We with Boriana, we are ready. We are rapporteurs for Armenia. We are ready. I know also the rapporteurs for Azerbaijan are ready. We are ready to go in the region and assess the situation and tell you as much as we can know what are the real situation and facts. That I really ask that both parties would agree about that one. Thank you very much, Mr. Chair. Thank you, Kimmo. Now we are going to listen to Mr. Ruben Rubinian from Armenia. Ruben, you have the floor. Thank you. Thank you, Mr. President. First, I want to thank all of the speakers who spoke before me for speaking the truth. That's very important. The people in Nagorno-Karabakh may be freezing right now because of the blockade, but your words will certainly warm their hearts because they will know they are not alone, even though Azerbaijan wants them to think they are alone and that nobody cares. But you show that people do care. Dear colleagues, I know conflicts tend to be complicated, but sometimes they are quite simple. We have a situation when Azerbaijan, the president of Azerbaijan, on November 9th of 2020, has signed under a paper which says the Lachin corridor should be under the control of peacekeepers, and the Republic of Azerbaijan guarantees the flow of cargo, people, vehicles from Armenia to Nagorno-Karabakh and the other way around through the Lachin corridor. Now we don't have this situation. This is already the 46th day when this road is blocked. And furthermore, there is no gas and there is no electricity because Azerbaijan has cut them off. Of course,
as some of the speakers mentioned, Azerbaijan will deny this. And our Azerbaijani colleagues will start to bring arguments saying that first, there is no blockade, and second, they will start justifying the blockade, which according to them is not there, by the so-called eco-activists. And there is only one way to check this, dear friends. Let's suppose that there is some evil Armenian conspiracy, worldwide conspiracy, which has somehow managed to lie to everyone and to convince the Americans, the Russians, the French, the Iranians, the UK, the OSCE, the Council of Europe, the ECHR, that there is a blockade which actually doesn't exist. Okay, this means that Azerbaijan must agree that, in this case, this organization, PACE, should send a fact-finding mission to the Lachin corridor immediately. Because that would be the only way for our Azerbaijani colleagues to prove that we are making false accusations. And when I say we are making, I mean I, my Armenian colleagues, and all the other colleagues which are not Armenian and who spoke today. If our Azerbaijani colleagues do not agree to this, this means that they do actually have genocidal intent. Their intention is to rid Nagorno-Karabakh of its Armenian population, and this means that this organization should act accordingly and should take measures to prevent this. Thank you. Thank you, Ruben. Now we are going to listen to Mr. Zeki Hakan Sidali from Turkey. Zeki. Thank you, Chair. Let me start by stating that the priority for all of us is that peace and stability should prevail in South Caucasus. As of 2020, we see that a new era of peace and dialogue has emerged. In the last 2 months, there's a new tension rising in the region. Here we have to deal with the issue from all points of view. Looking through a single and prejudiced angle, having double standards leads us to false judgments and unfair results. Today we are discussing the claims regarding the Lachin corridor. However, Azerbaijani parliamentarians have repeatedly stated that this is not the case, and there is no problem of access to food in the region. There is, however, a serious perception management problem. We should be very careful against any perception which might lead to violation of previous agreements. There is no benefit to any member of PACE to reverse the peace environment and normalization steps taken in the region. So who does benefit from such a behavior? We must ask this question to ourselves. Unfortunately, there are many confrontations, even war, around us. Here we should be talking about peace, not escalation. We must act on facts, not perceptions. The founding values of the Council of Europe tells us to act accordingly. Our real contribution should be to encourage two delegations to sit together and find viable solutions to their bilateral issues. During my 5 years in PACE, I witnessed that Azerbaijani delegation has taken necessary and bold steps committed to the values of the Council. They realize that unnecessary confrontation only brings suffering and regression to the region and humanity. We should not disappoint this attitude. Whatever approach we choose with our words today, we will live it tomorrow. Either tension on one side or dialogue on the other. We must set an example for the whole world, especially for our own parliament. If we cannot achieve this in PACE, where freedom of speech and conscience of democracy prevails instead of political oppression, none of us can succeed anywhere. As Mevlana Celaleddin Rumi said, don't look at someone to find faults. If you look to find, you will. Learn the ingenuity of covering others' faults, then you will be complete and pure. These words are not for two delegations. This is also for all of us. Thank you. Thank you, Zeki. Now I call on debate Mr. Kamal Yafarov from Azerbaijan. Kamal. Thank you very much, Mr. President. Dear colleagues, if there is any blockade, it's definitely
an artificial information blockade conceived by those powers who wanted to divert attention from the war in Ukraine. An advisor to the Ukrainian president, Mikhailo Podolyak, gave a public interview to the Moldovan public television. And in his interview, he said that the issues regarding Lachin Corridor are being artificially inflated with an incorrect data on the size of local population in Khankendi with one specific intent to distract attention from the war in Ukraine. My colleagues, if there is a crisis, it's definitely a political one, and which was initiated with the Ruben Vardanyan plan. Ruben Vardanyan is Russian criminal oligarch. On 2019, European Parliament demanded an investigation into activities of the Ruben Vardanyan while he was the head of Troika Dialogue Investment Bank, which later was acquired by Sberbank of Russian Federation. Ruben Vardanyan was sent from Moscow with open and clear agenda. His first mission is to damage the peace process, damage the established contacts with local Armenians, and his second mission is, my dear Armenian colleagues, is throw out the Pashinyan from the power and to become next Prime Minister of Armenia. And that's another reason of this information manipulation for the rivalry between Pashinyan and Ruben Vardanyan. My dear colleagues, if there is a humanitarian concern, it's definitely the concern of the 282 victims of landmines planted by Armenia. Armenians abusing Lachin Corridor planted mines which was made by Armenia in 2021. A number of the cars are passing through the Lachin Corridor in the last 2 months are 3 times more than a member of this parliamentary assembly. Is more than 1,000 cars, including peacekeeping, International Red Cross, even including civil Armenian cars. But the number of the cars are passing through the Zangezur corridor is 0, which Armenia also promised to open in trilateral agreement. My message is to the local Armenians in Khankendi. Throughout the Ruben Vardanyan, yourself for yourself. Our message to the Pashinyan, don't believe false promises made by France. The whole world already seen how the France kept his promise for Ukrainian cause. Thank you very much. Thank you, Kamal. Now I call on the debate Mr. Domagoj Hadjukovic from Croatia. Domagoj, you have the floor. I do not see him with us, so next we call in the debate Mr. Vladimir Vardanyan from Armenia. Thank you, Mr. Chair. Now it is even more clear. Thank you, Mr. Jafarov. You actually said now a very important thing. You said that Nagorno-Karabakh is under the siege. And I would like to title my speech with the one Greek word from the Bible. Exodus, Exodus, Exodus. What you are demanding, it's an exodus of all Armenian population. This is your aim. Look, first, nobody of you speaking here, trying to say that there is no blockade, actually said something to prove that it's open. Let's understand what's going on there. If it is environmentalist, what is their demand? If we would like to regulate something, what is the demand of the government? If the problem in personalities, who is the problem? No. You may find a lot of different reasons, but the aim is the following. I absolutely agree with those who said that it is a clear genocidal intent in accordance with the Article 2, Paragraph C of the Genocide Convention to destroy fully or in part a group. That's the aim. Let's be very fair with each other. And let's
try at least once to say it clearly to the public. Yes, our intent is to destroy Armenians. Unfortunately, I should state it clear. Lachin corridor is blocked. Otherwise, why ICRC is responsible for transferring persons from and to Nagorno-Karabakh? Lachin corridor is closed and people are starving and freezing. Lachin corridor is closed and 120,000 Armenians next door to the genocide. And if you're against all of this, let's agree. I am on behalf of each and every Armenian can state that we agree to admit any diplomatic, high rank, lower rank mission in Armenia in the Lachin corridor. Let's show to the world what is going on there. This is the demand of humanity. This is the demand of the values of the Council of Europe. Otherwise, you are just proving that you are organizing a genocidal intent. Thank you very much. Next speaker in the debate is Madam Sena Nurçelik from Turkey. Sena, you have the floor. Dear President, dear colleagues, we are all aware of the importance of ensuring freedom and security of movement along the Lachin corridor for humanitarian reasons, especially the transfer of medical aid, food, and essential goods. Azerbaijani authorities reject the allegations of the blockade of the corridor, referring to the daily use of the corridor by tens of vehicles of the peacekeeping contingent and the ICRC. Azerbaijani authorities and our Azerbaijani colleagues here also declare that Azerbaijan facilitates the humanitarian needs of all Armenian residents living in the region. It's important to emphasize that Azerbaijan is concerned about the illegal exploitation of mineral deposits in its territories and the resulting environmental consequences, as well as the abuse of the Lachin corridor for military purposes by Armenia, which constitutes violations of the trilateral statement. We should urge both parties to uphold the trilateral statement and work towards the common goal of finding a peaceful resolution. It's important to emphasize that the activities of the Russian peacekeeping contingent should not undermine the sovereignty of Azerbaijan. On the broader context, the recent developments have demonstrated once again the importance of addressing the root causes of the conflict and concluding a peace agreement to achieve sustainable peace between two countries. It's been over 2 years since the end of the Second Karabakh War. Azerbaijan liberated its lands from Armenian occupation and secured its territorial integrity and sovereignty. The war is over, but peace is yet to be finalized. Armenia has the chance to win the peace. It can achieve normalization with both Azerbaijan and Turkey by concluding a comprehensive peace treaty. As you know, there is an important ongoing normalization process between Turkey and Armenia. The international community should strongly support and accelerate this historic opportunity of peace and full normalization in the South Caucasus. Third parties' efforts should take into full account sensitivities of both parties. Third parties' efforts should also be mutually reinforcing and complementary. In conclusion, I would like to remind us all that the peace and stability in Karabakh is crucial not only for the people living there, but also for the stability and security of the entire region. Thank you. Thank you, Sena. Now we are going to listen to Mr. Mikhail Popsoy from the Republic of Moldova. Mr. Chairman, Mr. President, dear colleagues, ladies and gentlemen, I'd like to also take a moment and address the sensitive situation around the Lachin corridor in Azerbaijan. The Azerbaijani government has been appealing over a year to prevent the illegal activity in the territories where the Russian peacekeeping contingent is temporarily deployed.
We have our own painful experience with the Russian military presence. The Kremlin refuses to be part of the solution, but rather chooses to be part of the problem, aiming to maintain the frozen conflicts instead of facilitating a lasting peaceful settlement. Clearly, Azerbaijan has legitimate objections and concerns when it comes to preventing the potential abuse of the Lachin corridor, which is intended for humanitarian purposes. On the other hand, the Armenian side also has raised concerns about the closure of the Lachin corridor and the creation of a humanitarian crisis in the region. They have claimed that the road is being closed and it is affecting the provision of necessary goods to the services to the local residents. It is important to note that both sides have valid concerns, and it is important to find a solution that respects the sovereignty and territorial integrity of Azerbaijan and at the same time ensures the provision of necessary goods and services to the local residents. That trilateral agreement signed by the parties should be taken into consideration while finding a peaceful solution. In conclusion, I hope that the Parliamentary Assembly could help in finding or facilitating a peaceful resolution to the situation. We hope that the Assembly will take into consideration the valid concerns of both sides and will work towards finding a solution that respects the sovereignty and territorial integrity of Azerbaijan and at the same time ensures the provision of necessary goods and services to the local residents. We hope that all parties involved will come to the negotiating table and work towards finding a peaceful resolution. Thank you. Thank you, Mikhail. Now we are going to listen to Mr. Rafael Husseinov from Azerbaijan. Rafael. Thank you, President. Dear colleagues. In November 2020, Azerbaijan solved the most complicated problem in its contemporary history. The lands of Azerbaijan, occupied for almost 30 years by Armenia, through the aid of its patronizing forces, were liberated. The opposite side, which was powerless on the battlefield against Azerbaijan, is now trying to create a false impression in the world community through various speculative tricks. One of such methods of political speculation is the hype created around the pseudo-problem called Lachin corridor. There is a well-known proverb in Azerbaijan: a lie has legs, but it would not walk. The Armenian propaganda machine claims that the Lachin corridor is closed. This is not true information, but a clear attempt to deceive the world community. The president of Azerbaijan officially announced this a few days ago at the International Economic Forum in Davos. The head of state stated that in order to confuse the international community, Armenia is engaged in manipulations related to the developments taking place on the Lachin road, claiming that the road is closed based on the false information. Nevertheless, this road is open for the passage of civilians and civilian goods, and the free movement of humanitarian goods is ensured through the International Committee of the Red Cross. Such coming and goings happen every day in the Lachin corridor. Therefore, it is completely unacceptable to make accusations against Azerbaijan based on the false words of Armenia about the alleged closure of the corridor or saving some unclean purposes. We firmly reject all this. On the other hand, Armenia has been keeping Nakhchivan, an integral part of Azerbaijan, in a state of complete blockade for 30 years. Azerbaijan has repeatedly raised the issue of opening the Zangezur corridor by Armenia. Nonetheless, Armenia does not do this. You blockade the region of Azerbaijan, do not open the Zangezur corridor, and demand that Azerbaijan turns the already opened Lachin corridor into a criminal corridor. And one more important question. Literally in January of this year, on the eve of our part session, at a panel meeting of the Davos Forum, President Ilham Aliyev unequivocally stated that Armenia is not responding to Azerbaijan's call to sign a peace agreement based on the fundamental principles of international law. Armenia is not willing to accept the offer of trilateral cooperation with Azerbaijan and Georgia. Azerbaijan invites the three Caucasian countries to unite their efforts in the areas of energy, transport, security, stability, and delimitation of borders. Georgia gladly agrees to this. Armenia says no. Well, in what language and in what style to speak with such an unconstructive party? Thank you very much, Rafael. Now we are going to listen to Madam Nigar Aparataray from Azerbaijan. Nigar. Thank you, Mr. President. I really hear and listen to all this
speeches, and I feel so sorry that some members of this distinguished assembly forget about basic principles of international law. Dear colleagues, Lachin Road and Karabakh is a sovereign territory of Azerbaijan. I would like to remind you all this. I will speak about the road and about the story that Armenian side is trying to portray here, but before that, I would like to remind you something, which this assembly forgets all the time, is that 30 years ago, piece of territory of Azerbaijan has been occupied by Armenia, ethnically cleansed by Armenia, in an attempt to annexation of this part of Azerbaijan. They have put it into their constitution. Their declaration of independence says that Karabakh is a part of Armenia. Can you imagine? Moreover, it has been confirmed by their constitutional court. So one member state of this organization occupies the territory of another member state and tries to legitimize that. This is exactly what you should all be worried about. Dear colleagues, about Lachin Road. Lachin Road, there is no humanitarian catastrophe in Karabakh, and there is no risk of happening it in the future for a simple reason that it's open. Every day we have trucks going back and forth through the corridor. And Azerbaijan is providing all the access to food, to medicine, to pharma, to civilians, and to all this. The media drama about fake blockade is staged by a new separatist leader and notorious money launderer from Russia, a person who has no connections to Karabakh, who just came from nowhere, who has been put into sanctions list by Ukraine, who is a person subject to various investigations, Ruben Vardanyan. The reason why he and forces behind him do it is to maintain a lawless piece of land where arms are smuggled, shady business goes on, and resources are being barbarically exploited and stolen for personal gain. The residents of Karabakh are hostages to this ideology. Sooner this lawlessness stops and Karabakh integrates into Azerbaijani legal space, the better is for everyone and for all the states. This will contribute to stability and peace in the region and will limit the ability of external forces to meddle in the affairs of both Azerbaijan and Armenia. It will, in essence, make both countries stronger, and this is what I call both countries stronger, and I'm calling Armenian side to sit with Azerbaijan and to finally start thinking about peace deal. Dear colleagues, international community failed 20 years ago, long negotiations before war broke out in 2020. This time it seems due to the lack of vision and proper information. There is a risk of a repeated mistake again. I would like to remind everybody that Karabakh is Azerbaijan and always will be by international law and by law and reality. And the sooner everyone gets it, the better it is. Thank you very much. Thank you very much. 3 minutes for everybody. Now we are going to listen to Mr. Haik Mamyanian from Armenia. Haik. Thank you, Mr. President. I don't think that 3 minutes is a possible period of time to answer all that false information provided by the representatives of Azerbaijan. But, dear colleagues, you all see the situation. The world, all the international organizations, many states tell that there is a blockade, there is a humanitarian catastrophe, and there are a few people in these chambers who try to state that it's not like that. Well, it's really hard to provide facts, as Azerbaijan is refused to provide possibility of the missions, any missions. But I don't know if it's a fact or not, but during this debate, I have read 4 or 5 posts on different groups on social media from the Armenians of Nagorno-Karabakh. And they were about the discussion parents were asking, is there anyone who has baby food that I can borrow for my kids? This is a quite good fact for me. So, you know, you can think and say anything you want regarding the ammunition and some ridiculous things about that. But what's the meaning of blocking and stopping the gas pipeline, the electricity, the internet? You do think that there is a possibility to provide ammunition, it's absurd, but anyway, by gas pipeline or by
internet cables? No. The only reason that Azerbaijan is conducting this blockade is to make grounds for ethnic cleansing. And you know, I know why it is happening. The only explanation for that is Karabakh is only a territory for you, and it's homeland for us. You know, people in Nagorno-Karabakh do have a shortage of food, medicine, electricity, gas, but there are a few things that they definitely have. They do have honor, they do have a right to live on their soil, in their homeland, and they definitely have a right for self-determination. And please remember, I have said that very many times, and I will continue it till you understand that. Artsakh will never be part of Azerbaijan. Thank you. Thank you very much. And now the last speaker in the debate will be Mr. Anton Gómez Reino from Spain. Anton, you have the floor. Presidente. Creo que en un contexto geopolítico absolutamente convulso como el que estamos viviendo a nivel regional, pero a nivel también global, la comunidad internacional y particularmente una organización como esta no se puede permitir una situación de inestabilidad y de vulneración de derechos humanos como la que estamos viviendo desde hace años en el Cáucaso. No nos lo podemos permitir porque afectan a la estabilidad, porque afectan a la legalidad internacional y porque además afectan a los derechos humanos de la población de Nagorno-Karabaj. Pero nos encontramos en un contexto, y esto es lo relevante, en el que las organizaciones multilaterales de las que nos dotamos para fomentar el diálogo, la paz, la negociación, la estabilidad y la seguridad en Europa están en una crisis que bloquea esta situación y tantas otras. Y yo me pregunto, ¿no sería más sencillo evitar que se vulneraran los derechos humanos en el Alto Karabaj si tuviéramos organizaciones multilaterales realmente fuertes? ¿Nos podemos permitir un mapa geopolítico donde sea el más fuerte, en que cada coyuntura la aproveche para vulnerar el derecho internacional o los acuerdos bilaterales para generar nuevos status quo, como podemos estar viendo ahora mismo en el Cáucaso? Creo que es evidentemente que no. Necesitamos organizaciones multilaterales que acaben con acciones unilaterales y que fomenten la paz y la seguridad, sea esto en Nagorno-Karabaj, sea esto en Ucrania o en cualquier otro conflicto regional o global. En este sentido, creo que como reflexión general, que en el Consejo de Europa, como hemos visto hoy, se esté hablando sistemáticamente de envío de armas, creo que no es lo más productivo ni pertinente. Y creo que tengamos también una organización fundamental como la OSCE, completamente bloqueada por la situación, afecta en el Alto Karabaj y afecta en otros territorios. Y para acabar, me van a permitir, hablando de derechos humanos, no puedo evitar hablar de lo acontecido hoy en otro lugar, que tiene que ver con un Estado que es observador de este Consejo de Europa, que es Israel. Hoy en Jenin, hoy en Palestina, en Cisjordania, un ejército, el ejército israelí, ha atacado y ha asesinado a 9 personas, a 9 ciudadanos, a 9 personas de la sociedad civil palestina. Hoy un ejército, el israelí, como sucede cada día, ha atacado nada más y nada menos que un campamento de refugiados en Jenin. Y quiero acabar simplemente diciendo hasta cuándo vamos a permitir que Israel, que es Estado observador de este Consejo de Europa, vulnere los derechos humanos de la población civil palestina. Muchas gracias. Thank you very much. Anton. That concludes the list of speakers. Mr. Seidov, point of order. A point of order is a point of order. Yes, Mr. President. Point of order is a point of order. Now I can see how biased approach to the discussion. That is not a point of order. No. I'm going to say a point of order. If during this so important discussion you are not able to present the speech for the leader of Azerbaijani delegation. This is exactly biased approach. If Armenians are able to present that, if the leader of Azerbaijani delegation is not able to do that, that's out of the reality and very biased approach. And I will tell you that next time I will not tolerate that you abuse the rules. A point of order is about the order of the meeting. If you have something that is not correct,
You should not abuse for speaking times. I have to compliment you all. You have all observed the speaking time. That's very difficult in such a heated debate. So please do not abuse the rules with points of order, which are no points of order. And I mean this very serious, Mr. Sadov, because you are an experienced member of this assembly. We don't act in that way. This concludes the list of speakers. I remind you that at the end of a current affairs debate, the assembly is not asked to decide upon a text, but the matter may be referred by the Bureau to the responsible committee for a report. Many suggestions have been made during the debate. The Bureau will decide upon that. The Assembly will hold its next public sitting tomorrow morning at 10 a.m. with the agenda which was approved on Monday morning. The sitting is adjourned. I wish you a pleasant evening. Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Ամենախոշոր անտիկ քաղաքն է եղել, որովհետև եթե մենք համեմատենք տարածքի առումով, այնպիսի հայտնի քաղաքներ, ինչպիսին Աթենքն է, կամ Միլետն է, կամ Եփեսոսը եւ այլն, որոնք հսկայական համբավ են ունեցել անտիկ աշխարհի ողջ շրջանակներում, ապա նրանց գրաված տարածքները շատ համեստ են Արտաշատի հետ համեմատած, տասնյակ անգամներ։